Okay, so we're going to start with your family's history during the genocide. Do you know what villages or towns they came from originally? Իմ հայրիկիս կողմեն Սասունեն եկած եմ եւ հայրիկիս բաբան գնամ սեր հայրիկիս մեծ բաբան Սասունեն Հալեբ եկած էր չարթեն առաջ գարձեմ եթե չշվարին կորձով անանք բամի եւ հոն հաստատված էր իսկ հայրիկիս մամային կողմը Սիվազեն են Եվ Սիվազեն գարձեմ Հալեբ եկած ադենին բոլիս կեզած են և մեծ մամաս հոնդեղ ծնած է և շանագած են ճամպանին թեպի Հալեբ։ Իսկ մամայիս կողմեն նույն ծևով մամայիս մեծ բաբան Հալեբ հասած է և հետաքրքիր պատմություն մգա, որ ինքը պուն մագանունը հացակործյան էր բայց բզդի գյաց ադենը գարձեմ հասած է և նայած են որ մեկ քյուղեն եկած է և դեսած են որ անթաբեն է ելեր են մագանունը փոխել են անթաբի տրեր են և անան գալ անթաբի մնացել է մագանունը երկու գոմենալ չարտեն առաջ հասած են բայց բաբայիս մամային գոմը մասը իր ընտանիքեն չարտը աբրած է, այսինքն դեսած է և գիշեմ բզդի գյազ ադենս կան պատմություններ մեծ մամաս կպատմեր, որ իր ասկականին, իր ընտանիքին ասան եղած է, անան եղած է և մինչև հիմա պատմությունները, այսինքն չեմ մորնար և ոչ ալ գմորնամ, այսինքն ինձ համար կանց է ադանք պատմություններ So you said some of your dad, on both sides, some people were already in Aleppo. Do you know how much earlier than the genocide they were in Aleppo? Շատ ճիշտ տվականներով չեմ գիտեր, այսինքն, բայց շատ ոնց այսինքն Yeah, and is there any difference you feel between like how their families were settled in Aleppo, like from the people who were in Aleppo before the genocide and people who came after, or by now it's all sort of the same? Ես ինչ որ լսած եմ, որ չարտեն առաջ վա հայերը ատկան ազատ չէին, երբ որ ասվեջին դարիներ եղավ, քանի միշտ հարկված չէին, միշտ բան չէին, բայց երբ որ չարտի հայերը եկան, անոնք անօթություն դեսած են, մահ դեսած են և շատ քեշ բաները անցած են և այլևս ոչ մեկ բան է վախ չունին ընտանիքին գործունեած են եւ բան եւ Հալեբի մեջ երբ որ մեկի իրենց կանարկեր եւ բաններ չէին լրեր եւ գրիվ գանին, պաշտպանեին իզինքին եւ բան անոնը վերջը սկսավ հայ ժողովուրդը ջանցվել որ պետք է ասոնց հարկեք քանի որ քեշ բաները անցած են եւ բան եւ իրենք եկան եւ ես իմ կարծիքովս որ հայ քահութը Հալեբի մեջ 100 տարի առաջ եկավ անոթի ոտքերը փոփիկ եւ բամը չուներ եւ 100 տարվա ընթացքի մեջ անկան աշխատեցավ, անկան ուսում ունեցավ որ մինորիտետ բզդիկ քահութներն ամենալավագույն եւ ամենահարգված եւ հարուստ քահութները եղավ Սուրիայի մեջ իբր քրիստոնյա Անքան որ մեզի մեծ պաս է ցույց կտա որ հայ ազգը, հայ ժողովուրդը միշտ իր աշխատանքը, իր ընտանիքը ամեն ինչի առաջ գտնե, քան թե ուրիշ բաներ Yeah, that's interesting. And we'll talk more about like the Armenians in Syria. And then I know you mentioned for the ancestor who did see the genocide, you know some stories that your grandmother said. Do you want to share any that like Yeah, okay. Մեկ հատ գիշեմ որ իր ասկականը գար չեմ հիշել որ ճիշտ որ մեկ ասկականներ, քանի շատոնց պատմած է Երբ Սուրիա հասած ադենին անաբադի մեջ բանգար caves փոսեր գային հոնդե բավդած էին իրենք
եւ թուրք զինվորները գանցեն եւ չէին ուզեր թուրքերը գիտնան որ իրենք հոնեն քանի եթե գիտնան հոնեն բիտկան եւ մորտեն սպանեն չարտեն եւ շատ երկար ժամանակ հոն մնացին եւ մեդերնի մարտիկ գա որ մերան այսինքն անունցեն բան եւ իրանք որբեսի չմերնին at մերած մարդոց մարմինը սկսան ուդել Եվ գբադմեր, մեզ մամաս գբադմեր, որ անքև է չէ, որ հալեպ ասավ, մինչև յանքին վեճը միս չէ գրծած ուդել մարդը։ Քանի բան եղած է, բշկած է այսինքն միս է և ամեն անգամ, որ դունը միս կուկարպան գլար մարդը գիվանտանար, քանի գիշեր վարգաններ ատ օրերը գիշեր, անոր ամար յանքի մեջ մեկ ադա միս չի գերավ։ Wow, that's like such a like terrible, powerful. Yeah. How do you think like this having all these stories of the genocide survivors like affected you yourself and the community in general in Syria? As գարցեմ ամեն մեկ անց որ բադմություն գիտե որ իր հիներուն հետ եղած է իր ծնողներուն կամ մեծ մամաներուն, մեծ բաբաներուն պետք է միշտ հաջորդ երեխաներուն, իր բզիկներուն կամ այսինքն նույնիսկ օդարներուն արելա բատմե որբեսի աս բանը the cause այսինքն չվերջանա այսինքն բան միշտ հիշենք քանի աս պատմություններով որ մեր մեջը աշխուժությունը գուկա որ մեզ այսպես հրազեն մեզի չարտած են մեզի քանի որ չբատմենք եւ հաջորդ երեխաները սերունդը չիմանա աս պատմությունները 2-3 սերունդ վերջ պիտի մորցվի քանի միան ասանք պատմություններով քու մեջը դգմնա հայ լալու կարևորությունը Անոր համար գարձեմ ինձ համար շատ աստած է եւ միշտ պետք է որ հիշենք եւ նույնիսկ հիմա նույնի մեջ է բայց որ հոստե եկածվիցերիա կամա հայ ընկերներ ունեցա որ իրենք հոստ ծնած են մեծած են եւ ասանք պատմությունները չեն լսած քաղաքար չունին Եվ երբ որ գբատմեի իրենց գզարմանային գսին, որ մենք ասանք բատմությունները լուր չունինք։ Մենք դբրոցը չենք սորված, կանի օդար դբրոց կազոզ են։ Եվ չենք գիդեր, որ աս կանքեշ է, գիդեինք չարտած են, մերսուցած են, բայց the details, we didn't have the details, իչպես եղած է։ Անոր համար շատ կարևոր է, որ ամեն մեկ անց, որ բատմություն գիդե, ինչ որ եղած է, նույնիսկ բզդիկ բատմությունը պետք է միշտ պատմե լա անգերներուն լա իր զավակներուն լա ոյմեին Wow. And sorry, one question and maybe you said this but why why is it so important that you know the details or that you know the stories more in depth than just okay we experienced genocide what does it add to know more details of the story Երբ որ մանրամասնությունը գտնաս բազմությունին, քեզի ավելի շատ գաստե, քան դեմյան գտնաս, որ օքեյ, եկած են, մերսուցած են, չարտած են, գդրած են։ Բայց երբ որ լսես, որ քու ընտանիքը, մեծ հայրիկը, կամ մեծ մայրիկը, ինքը, կամ ասկարանները, կամ ընտանիքը, ասանք բաները ասած է, Աստեցությունը շատ ավելի մեծ եւ շատ ավելի զորավոր գլա, քան թե միան բազմություն մնե որ գլսես։ Իմ գարտիկով ասեցին։ And what kind of things did the community in Aleppo do on April 24 or other times to commemorate the genocide? Ես հիմա բզդիկ այսին հոն եղած ադենս երդասարդ էի եւ ինձ համար շատ մեծ ափսոս է որ չեմ գրծած մասնակցել եւ շատ գուզեի մասնակցել բայց դարիքը պետք է ունենաս որպես մասնակցեի բոլորին դերձոր կդանեին եւ ինչպես որ գիտեք դերձոր ամենամեծ the crime scene-ներ հոդա որ երբ որ երթայր եւ
ապովը հողը փորերն է քիչմա դեր ոսկորները մարդոց ոսկորները դեր հողին մեջն է եւ ոնդեր գիտեք եկեցի մշինազին եւ կով բզիկտեմ ամեն ոսկորները որ կդազեն բոլորին հոնգ դանեին բիսերով իսկ հալեվի մեջ գերեզմանադուն գերտային հոդեր կանը բաներ գնային այսինքն հիշելու համար բան եւ քաոթի մեծեր գելեին գխոսեին ամեն մեկ իր խոսքը գսեր բայց ամենակարևոր բանը դերզոր երթանն էր Wow. Did you ever get to visit like on a time besides April 24? No. Այսինքն ես երդասարդ է եւ բادرազմը սկսել եմ վերջնալ շատ վտանգավոր էր դերզոր երթալը անորոշ չեմ մտածել And what how do you think the Armenian community reacted with the destruction of the right as the church in Deir Zor was destroyed, right? Is that correct? In Deir Zor? Yeah. Հայ քաոթը այսինքն անշուշտ շատ մեծ վնաս էր հայ քաոթին, քանի այդ ոսկորները փաստերեն մեկատներ։ Deir Zor որ երբ երթայր եւ այդ ոսկորները կդնայր, անի փաստ է որ հոստը մարդիկ ջարդված են, մարդիկ մահացած են։ Եվ ասի Թուրքիան շատ ավելի մեծ շահ մնե։ Նախավարաճ Թուրքիան ամենամեծ շահը այդ Middle East-ի հայերը բարբերն է։ Քանի իրեն ամենամեծ վտանգը հոնդերի հայերն էին։ Գիտեր որ հոնդերի հայերը թեմն են բادرազմին, բادرազմը լա թեմը բերել են։ Չեմ ասել որ միս հայերը անանք չեն, բայց անոնք ճիշտ կողմն են, ինչպես որ քեսաբ եղավ, քեսաբ մդան ամենը փախեցան լատակյա, բայց վերջը բանակ երբ քեսաբ մդավ, բանակին մեջ են շատերը հայ էին։ Նույնալ Deir Zor-ի բարական երբ որ մդան եւ բայտեցություն եւ բան, անի Թուրքիայի պլանները մեկն է, որ հոստը պետք է մտնան եւ բայտեցնեն եւ չեն կամեն փաստերը։ Do you think Turkey had like we'll come to the war more, but do you think Turkey had like a specific role in that destruction or more something that they supported? Of course. Քանի ապրիլ չեմ հիշել որ մենք դարիներ ապրիլ 24-ին վեճ երբ որ ելանք նորեն հոնդեր Թուրքիայի դեմ ելանք բանյան Անքեկրետ մեկ շաբաթ վերջ Հալեբի ամենա ինձ համար կանի անձնական բանն է ամենակեեցիկ եւ ամենակարևոր եկեղեցիները մեկը թուրքական գոմե օգնություն ստացած գրուպները վդան եւ բայտեցին եւ կանտեցին այսին գալի ադի իրար հետ համացան չէ բայց գամալ համացան են այսինքն չեմ գիտեր բայց անշուշտ Թուրքիայի համար շատ կարևոր էր որ հոդերի հայերը բարբել What church was that? The Karasum Manuk եկեղեցին And do you know what groups did it? Or well, it's the terrorist. I think terrorist groupներն էին, բայց ճիշտ չեմ գիտեր, այսինքն հիմա եթե նայես 1001 գրուպ եղած է, ամեն մեկը անունով, բայց գիտենք որ ամեն աս գրուպներուն յետևը ով է այսինքն եւ ամեն օր պաստերը մեջ շարժել է որ ով իրենց սպորտ կնեգոր եւ ինչպես. So yeah. That was It's interesting to think about why Syria being so close to Turkey and like living on the lands of the genocide is important. Նախավարաճ քեսապին ուտես քեսապ ոչ թե միայն ես իմ հայրիկս բզդիգութենն իվեր ամեն ամար քեսապ գերտային եւ նույն ես հա նույն ցեվով բզդիգութենս մինչեւ բادرազմը սկսի ամեն ամար քեսապ էինք քանի հայկական քյուղեր բոլորը հայ էին այսինքն ես անգամ շատ լավ գիշեմ բզդիգեի մենք վարժվել ենք հալեբ ոյ մեկ խանութ մտնաս արաբերեն մարհաբա քսես կմտնաս քեսապ նույն ցեվով խանութ մտամ մարհաբա իմ մարդը ինձ է բանը ավասքեն ծերունչ արաբերեն խոսքոր ռոս քեսապ ես հայերեն խոսիր գիտես բոլորը հայ են այսինքն այն դեսագի հայություն կար քեսապ եւ քեսապ ճիշտ
Թուրքիայի սահմանին վրան էի, այսինքն ես իմ դունես բալկոն էի, թեմը գտեսնեի Թուրքիայի սահմանը թուրքական գյուղերը գային։ Եվ շատ մոտ էր Թուրքիայի սահմանը քեսապ։ Did you think that, I'm sorry if you said this already, but did you think that because the Armenians from Kesab were there much longer than the Armenians in Aleppo, that they were able to, that their preservation of the Armenian community was stronger than Aleppo's? Չեմ մնացել ավելի զորավոր, բայց նույն ցևով են, այսինքն ինձ համար հայ է, այսինքն ուզե քեսաբենը լա, ուզե հալեբենը լա, նույն հայությունը գար մեջ են բոլորին մեջ, բայց իբր ավելի երկար ժամանակ լալով Սուրիայի մեջ, ես հիմա բան չեմ, հիստորիան չեմ, բայց ինչ որ գիտեմ, որ քեսապ շատ ավելի հին է հայությունը, քան թե Հալեբի մեջ, քանի Գիլիգիայի բանի մեջն է քեսապը։ And what were the main differences between the two cities when you would go in the summer to Kesab? Like, what were the main differences you'd notice between Aleppo and Kesab? Kesab վերջով դզդիկ կյոմն էր, որ չեմներ սկացումը քիչմը դժվար է բացատրելը, ինձ համար երկրորդ դունս էր, այսինքն Հալեբ գար, վերջը Քեսաբը գար, եւ Քեսաբ ամեն մեկ թաղ, ամեն մեկ օրինակ Իշան բզդիկ էինք հնգերներով, հեծիկներով գերտայինք, արդվա ժամը 6-ին 5-ին գելեինք, լեր գերտայինք, իրգունը ժամը 12-ին կուենք, աբահով դեղ էր այսինքն, բզդիկները խաղալու, պաննելու, և շատ հիշադակներ ունիմ հոտեղ, և մարդիկը շատ ազնիվ էին այսինքն, հետըտ կխոսեն, նախավաճ գիտեին, բաբայից գիտեին, քանի բաբայից հետ մեծած են, բաբաս բզդիկուց գերտար, մեզից ենք դուք քեսապցի եք, հալեբցի չեք, այսինքն ատքան մոդ էինք իրար։ Ինձ համար Հալեբ եւ Քեսապ նույնն է, երկուքն ալ իմ նունս է, այսինքն չեմ գնար բախտավորություն տնել։ Do you feel, interesting that you said that, eventually we'll ask you if you feel more like Syrian or Armenian, but do you feel more like Halebtsi or Kesabtsi? It's the same, նույնն է ինձ համար։ Մեր մեջ տարբերություն, այսինքն դարբերություն չենք տնել, ատպանը չիգամ է, ինչ որ շատ գսիրեմ Սուրիայի համար և Սուրիահայության համար, աս վերջին գնամ սել վերջին 15-20 տարին երբ որ ես կմեզ նայով դարբերություն չի գար, ոչ է միան հայերում մեջ, նույնիսկ արաբներուն էր, ես Արաբ մարդիկ ջանցած եմ, որ չէի գիտեր քրիստոնյանը կամ իսլամը, ես բարոմը գուքար ինձի դունը, որ այսինքն թասերու բան, չէի գիտեր բան էր, իսլամ էր, դարիներ վերջ, այսինքն իրեն ջանշնալես վերջ բան, չեմ դեր ինչն իտով, սավ հա, ես սավ գարձեմ ալքոլի համար էր, բան, սավ չեմ խմեր, ես այսինքն ինչու չես խմեր, այսինքն չես սիրեր խմեր, սավ նո կանի իսլամ եմ, 3-4 դարի արդեն մարդուն գջանշնա և չի գիտեր իսլամ է, ատ դարբերությունը չի գար, իսկ հայերուն համար նույնն էլ բանն էր, այսինքն ոչ կուսակցություն գարցնեինք, ոչ օրթոդոքս է, կաթոլիկ է, դարբերություն չի գար մեզ համար, հայը հայ է, սուրիացի, հիմա հարցումիտ կամ որ սուրիացի կամ հայ, Ես բախտավոր եմ, որ սուրիացի եմ և հայ եմ, կանի երկու դուն ունիմ, լա Հայաստան, լա Սուրիա, ես հետ չեմ ասեր, որ հայ եմ կամ սուրիացի եմ, ես կսեմ Սուրիա հայ եմ, և ինձ համար շատ անշիկ բարմն է Սուրիա հայ, և ինձ շատ կարևոր է, անոր համար չեմ գարձե պատասխան գտնամ, որ եթե ավելի սուրիացի գսկամ չեն ավելի հայ։ And would you, sorry, one last question. Would you add Switzerland in there too? Like you said, you have two homes, Syria and Armenia. Would you add Switzerland also? Անշուշտ, կանի Զվիցերյան հիմա իմ դունս եղավ,
Ես հիմա ինչ որ գնեմ գոր եւ ինչ որ գստանամ գոր եւ ուդամ գոր Զվիցերիա եղավ այլևս։ Եվ նույնիսկ հիմա այսինքն գնամ կայմը դարի վերջսել ես Զվիցերիա հայ բիդելամ, քանի հոստեի քաուտի մեջ մտա եւ հոստեի քաուտը շատ ավոր մարդիկ կան մեջը։ Բզդիկ քաուտ է, ինձ համար բզդիկ է, այսինքն Սուրիայեն եկած, որ միան Հալեբ 60-80 հազար հայ կար, հոս եկա 3-5 հազար հայության մեջ, ինձ համար բզդիկ է, բայց սիրտից մեջ շատ մեծ է, քանի երբ որ եկա գնամ սել սկիզբը դժվար էր, մեկումը չէի ճանչնար, չէի գիտեր ինչ կա, ինչ չի կա, ինչ պետք է անեմ, եւ հոստեի հայությունը շատ օգնեցին, ոչ թե միայն ինձ եղբայրներուս, ընտանիքիս, եւ գնամ սել ես հբարտ գսկամ, եթե իզինքս Զվիցերիա հայ եմ, քանի իրենք ինձ ընդունեցին, ես ալ պետք է ընդունված զգամ իրենց մեջ եւ գսկամ. That's good. And we'll come more to a lot of the things that you brought up. Anush, did you have something else to say? I guess one last thing about the genocide before, I know I'm jumping all over the place. That's okay. But one last thing about the genocide is what, in your mind, what would justice for the genocide be? What do you think? Do you think there's been justice already? Do you think that Armenians, have gotten, I mean, for example, here in the US, because there's no recognition, official recognition, every year there are marches to try to recognize it, etc. But you lived in a country that I think actually recently, a few years ago, had recognized it, or last year, or this year. Anyway, I'm not sure when, but recently, not that long ago. But so, okay. So my question is, do you think there's been justice? And if not, what would justice be for the genocide? Ինձ համար արտարչությունը միան երկիները ընդունիլը չէ։ Այն օրը, որ մենք արտարչում ստանանք, երբ որ Թուրքիան ընդունի։ Երբ որ Թուրքիան ելե եւ ասե, այո, մենք հրինք, այո, մենք չարտեցինք, մենք սպանեցինք։ Իրենց համար շատ դժվար բան է։ Բերքան հասկանում։ Իրենց համար ելել ասելը մենք հայրուն չարտեցինք, գնամսել ամենադժվար բաները մեկ անի, երբ որ իրենք այդ խոսքը ասեն, իրենց ամեն national heroes, որ ունին իրենք, ամենը կող բիդել են, ամենը սպանող բիդել են, այն անձերուն, որ իրենք կբաշտեն, անոնք ամենը կող եւ սպանող է, այսինքն մարդ սպանող բիդել են։ Անոր համար դժվար է, բայց մենք Beçe monang be beças baykar այսինքն ես ցիկենք շատ լավ դեր դա հասերեն եւ պետք է շարունակվի ես միշտ անգոմեն եմ որ պետք է շարունակվի պետք է լա եւ չսենք հա բայց հիմա Թուրքիան այլևս 100 տարի անցավ ուրիշ բան է սերունդ է իրենց խալը չէ իրենց սխալը դլան մինչև իրենք չընդունին ուզե 10 սերունդ վերջալը հիմա գնե իրենց սխալը դլա նույնիսկ իրենք չեն սպանող նույնիսկ սպան պետք է ընդունին ինչպես որ Գերմանիան ընդունեցավ ինչպես որ շատ մի երկիրներ ըրին եւ ընդունեցին Թուրքիան ալ պետք է ընդունի. So now we'll sort of move more into like life in Syria, some things we already talked about. But do you know sort of like what your grandparents or parents did in Aleppo to establish their lives there? Այո, իմ բաբայս կողմեն, գիտեք մի ադեմյան Էրիկ Մարտիկը գաշխատեին, գիները դունը իրենց ընտանիքով զբաղվեն, բաբան երկաթի կորձովը սկսավ, բաբայս կողմեն երկաթի կորձովը սկսավ, որ արաբերենով մախա սկսեն, հայերենով կամ անկերենով չեն, գարձեմ անկերենով spring roll սկսեն երկաթները վրայի մեկենայի համարը, Եվ վերջը իրենց զավակներն բաբաս եւ
իր եղբայրները շարունակեցին գործը, մեծացին, առաջ կբերեին Հալեբ կձախեին, բաբաս ինքը ֆաբրիկ շինեց եւ ինքը սկսավ շինել երկաթը փոխանակ դուրսեն քններ բերել եւ ձախել, ինքը քաղաքի մեջ կշիներ եւ ինքը կձախել իսկ մամայիս կոմեն, մամայիս բաբան workshop ուներ ինչ որ շատ հայեր հոդեր գնային, թորնոջի գսեին, կորձիկ մգա եւ վրան գդորներ գշիներ պաներո համար, factory-ներո համար եւ այլն։ Բաբաս բան factory-ին ինքը զերոյեն սկսավ ինքը մեջի կորձիկները ինքը ամենը ցերկովը գծեց դիզայներով եւ ինքը շինեց գազեմ 10 տարի մարդ հետը մինչեւ որ լման անե եւ քրեթե 30 կամ 35 տարի աշխատեցավ այդ բաժը մինչեւ որ պատերազմը սկսի եւ And you kind of mentioned before, like how Armenians were really hardworking, and your family, like your father, your grandfathers, in these fields, like with Yagarta cords and the Tornoji. Were Armenians like considered specialized in some of these fields? This field, as cords image, I think, for mechanic, auto, garage, I think, Adam Paner. Եվ գնամսել ոսկերիչները շատ ջանցված են հայերը որ ոսկերիչ են բայց նույնիսկ արաբները գսեին եթե մեքենա բիչնես հայ կովդար կանի հայը լավ կորս գներ ճիշտ կորս գներ խապետայություն չգներ եւ ամեն մարդ կողեին իր կորձեն մինչեւ ասվերջին դարիները ամեն արաբները այսինքն գսեին որ ցերկի կորձ բիդնես հայն բիդիդաս այսինքն հայ վարվե դերասան կորձը մեջ ինչ որ ցերկի կորձը եւ գնամսել Հալեբի համար վերջին դարիները Հալեբ ոչ թե միայն Սուրիա այլ Middle East-ի մեջ ամենակարևոր քաղաքներն մեկը եղավ ինչ որ մեքանիկի գոմե եղած է մեծ կորձիկներ շինելը, բանանելը, Հալեբ կետրոն եղավ անոր, այսինքն ուրիշ երգիները գուկային մերկով Հալեբ գուկային, որբեսի ասան բզդիկ կդոր մշինեն, կանի կիդեն որ հոն ճիշտ կշինվի և լավ կշինվի, և մեծամասություն աս կորձերը հայերն էին այսինքն։ Yeah, that's great. And for you, when you were born, what area of Aleppo did you grow up in? Ես բզդիգի հազ ադենս Սուլեմանիը մեծած եմ վերջ պոխատրվանք ուրիշ դուն շատ ավելի մոդ է ինչ-որ վիլլաները գսի վիլլատ և հոնդար գնամ ասել իշ չեմ ներ կանի դարի, բայց գեսով գես կնամ ասել հալևին գես կյանքս հինդուն աբրած եմ միս գեսը նոր դունի մեջ աբրած եմ And what did you go to Armenian school or what schools did you attend? Karen ete askayın Cemarana kazandım. Bizdeki az adınız Haygazyan kazandım. Haygazyan Varjarana. Veçin yerku darin bankatsi industrial school, I think in Kortiki vra ashkhalit gsorvetsen pan. Vorbesi verç համալսարան երտան բանի mechanical engineering կանի եղբայրս ալրազեր և ես մեր կորձին մոդ է անոր համար գարավարական արապական տվրոց կացի երկու դարիով երորդ դարին հասաբդան էի արդեն բադերազմը սկսավ և չշարնագեցին Was that like at the same time as going to Karen Yepe or you graduated Gemaran and then went to this? I didn't graduate. In error tasaranem verch, yes, փոխեցի անտպրոցի։ Քանի գիտեի որ ես արդեն որոշած էի ինչ պիտի եւ բան եւ ասինգավել լավ էի մատնել եւ բան։ And were you involved in other activities in the Armenian community
like scout? Այո, ամեն հալեբահայի պես ակումբ կերտայինք, մարզական ակումբ կերտայինք եւ դպրոցն այսինքն շատ ակտիվիտիներ կար եւ գմասնակցեինք, այսինքն ինչ որ հայկական բան կար գմասնակցեինք մեջը։ Did you have, like as a child, have any connections with non-Armenians or any friends who were in Armenian? Ամեն ընկերներս հայ էին։ Երբ որ արաբական դպրոց գացի, ծանոթ ունեցա, բայց ոչ ընկեր։ And how about, you kind of talked about this, but speaking Armenian versus Arabic, like what were situations when you spoke Arabic and when would you speak Armenian? Ես դունը ընկերներս հետ միշտ հայերեն էր եւ օդարներն հետ արաբերեն, օդարս ելով սուրիացիներու հետ, բայց խնդալիք բանն է, որ ամեն սուրիահայերը գիտեն, միան արաբերեն խոսայինք արաբի մի հետ, առաջին երկու բառերն գիտնար, որ արաբ չէինք։ Զոգսեր քյուրդես չենը հայես, գիտեք որ քանի գիտեր ակսանը գար, որ արաբ չէինք։ Հիմա չարտեն գոները շատ ավելի զորավոր էր ակսանը, քան թե մենք որ հոմ մեծած եւ արաբերեն սորված ենք բան, բայց միշտ գիտնային որ բանը թեմինը 100% արաբ չէ, կամ հայ է, կամ քյուրդ է։ And I guess like if you did interact so much with Armenians and spoke Armenian so much, what about your time there made you feel Syrian, or what part of your like identity feels Syrian, not Armenian maybe? Արդեն մեր յանքը դե որ եղած էր ինչ որ գնեինք արդեն երգիրին համար գնեինք եւ ադի մեզա համար արդեն սուրիացի գնեինք եւ լա շատ հայեր պոլիտիկի մեջ կմտնային, սուրիական պոլիտիկի մեջ, կամ հոդեի գուսակցության մեջ կմտնային, գիտեք հալեբ Սուրիա միան մեկ գուսակցություն կար, Հեզբ էլ-Բասն էր եւ ուրիշ գուսակցություններ արգելված էր, բայց շատ հայեր կմտնային այդ գուսակցության մեջ, որբեսի իրենց օգնությունը իրենց բանը սուրիական կառավարության մեջ մնար։ Ես չեմ մտած գուսակցության մեջ, քանի քիչ complicated է այսինքն բանը անդամ մտնալը եւ շատ ուշադիր պետք է լաս, ռիսկը չեմ վերցած եւ չեմ մտած, բայց ինչ որ սուրիացի հարցումից ավելի պատասխանեմ, ինչպես որ շատ մարդիկ գուսակցության մեջ մտան, բայց շատ շատերը կան, որ չեն մտած այսինքն, քանի շատ ուշադիր պետք է լաս, ինչ կխոսիս, ինչ բան ունես, բայց ավելի սուրիացի սկալը մեզ արդեն դպրոցը սորվեցուցած էին, այսինքն ճիշտ է հայերեն դպրոց կերտայինք, բայց դպրոցի մեջ միան չէին սորվեցնել հայելալ, սորվեցնեին սուրիացի ալելալ, եւ ամեն բադմությունը Սուրիային, լա հին բադմությունը, լա նոր բադմությունը մեզի ամենը սորվեցնեին եւ շատ բաները խաղապար ունեինք այսինքն եւ անի արդեն վերջերը բادرազմի ընթացքին տեսանք հայ քաղաքին կորձը որպես ասպատերազմին թեմը լա այսինքն լա եկեցիները պաշտպանել, լա իրդուները պաշտպանել նույնիսկ մզգիթներում թեմ այսինքն երթային գնային, քանի դարբերություն չի գար, չեն գսեր ասի միան հայրուն է, միան պետք է ասի պաշտպանենք, նո, ասի հալև է, ասի Սուրիան է մեր երգիրն է այսինքն, եւ անի բավարար է պաստելու Սուրիացի լալը։ Yeah, and you mentioned like learning about Syrian history in school. What in the Armenian school, like how many of your classes were taught in Armenian and how many were in Arabic? Մեծամասնությունը արաբերեն էր, այսինքն ինչ որ science, math, adamk բաներ ամենը արաբերեն էր, քանի վերջով սուրիական սիստեմին հետ պետք է համացանելա Մերկով երկու բան առավել գար հայկական դպրոցների մեջ,
հայերեն լեզուն եւ կրոնքը ինչ որ մենք ունեինք արաբական դպրոցներում մեջ հայերեն լեզու չէին սովորել եւ կրոնքն ալ իսլամական կրոնքն էր. And did you feel, I know you said Armenians were very respected, but were there any times where you did feel like a minority or you felt that you didn't have as many, like all the rights that the community needed? Never. Heç չէ, ընդհանրակը միշտ մենք դեսած ենք եւ փաստված է որ մենք ավելի իրավունք ունեինք չեմ սերքան թե մյուսները, բայց իբր մինորիտե շատ իրավունքներ ունեինք եւ շատ լավ ձևով պաշտպանված էինք լա գավառությունին գոմեն լա ժողովրդին գոմեն նույնիսկ այսինքն գիշեմ օրինակ բզդի գեինե քեսավ մեր տրացին գար մեծ բալկոնիով տերաս ուներ բայց ինքը իսլամ էր եւ որ դուրս գելեին կոծվեին քանի իրենց կով բան է բայց երբ որ բալկոն գելեին եւ տերաս գելեին եւ մեր դունը ավելի դուն էր it was a house not an apartment բայց գտեսնեինք իրար եւ չէին խոսեր եւ բան քանի գսեին որ մենք հայրուն գվստահենք գիտենք որ իրենք մեզի գարկեն եւ բիչի գենան բիչի դիտեն բան անոր համար չենք խոսել իսին այն աստիճանի հարկանք եւ վստահություն ունեին հայրու հանդեպ Anush, do you have other questions about life in Syria? Maybe just, you said maybe you were very young, but you moved from Suleymaniye to Vilat. Was there a difference in those communities? And was one more Armenian than the other? Suleymaniye ավելի հին, այսինքն ավելի հին էր, որտեղի հայերը նայր դարբերություն չի գա Suleymaniye հայ կամ Վիլաներու հայ, բայց իբր դուն, իբր ընտանիք գիտենք որ այս ընտանիքը այս դունի մեջ եղավ դարիներ է Գաբրիգոր Վիլաները քիչ ավելի նոր բաներ, բայց դարբերությունը մեջը 10 վայրկյան չի գար այսինքն շատ մոդ էին իրար անոր համար հայ չեր փոխվել այսինքն Oh, sorry, I thought of him. And then you went, I know you said your plan was to do mechanical engineering and work in your father's business. Was going into that same field like always something you wanted to do? Այո, կանի ես բզդիգուց, այսինքն գիշեմ շատ բզդիգ էին ամարվա արձագուրտին միշտ բաբայիս հետ կորձի գերտա եւ այն օրերը որ ինձից կեին բարգեի եւ չարտնցնեին ինձի գարտնա դեսնեի բաբաս կազածը գնստեի գուլայի սեին ինչու չարտնցի գուզեի երտալ բան բզդիգուց այդ մտնոլորտի մեջ մեծած եմ որ գերտայինք եւ ամեն ինչ մեխանիկով աշխատեինք եւ գիտենք որ ան քաղաքի մեջ ամենալավ կորձը ան է այսինքն մեխանիկով սպավիլն է so yeah այսինքն սկիզբեն որոշված էր And did you, this is different from what Ani just asked you, but did you speak only Armenian in your home? And okay, and even today in Switzerland, still you speak Armenian at home. And did you would you say Armenian was your best language? And then what would come next? English or Arabic? Like what is your level of or French? Like French. No, Arabic. Հիմա եղավ 7 տարի ելած եմ այսինքն Սուրիայեն եւ հեչ արաբերեն չեմ խոսում շատ քիչ կորձից է 2-3 արաբախոս կան հետենին կխոսեմ եւ գամած գանտրատանամ որ իմ արաբերենը սա կդգարանա որ քանի երբ որ լեզումը դարիների վերջ խոսից կսկսի դգարանալու եւ խոսած ադենս Բարերը միտքս չի կար որ սեն ֆրանսերեն խոսում որ edem impan ինձ գադագով գսեն ինչ է տունա զվիցերիացի տարտարայլևս արաբերեն չես խոսիլ որ բան բայց չեն հասկանալ որ միակ արաբերեն խոսած ադենս հետենին է քանի դու միշտ հայերեն խոսում որ քաղաքի մեջ հայերեն իսկ մնացած ֆրանսերեն Wow. And how what was your before we move on to the war what was your favorite part of living in Syria? And then also what was your favorite part of
or what was the most important thing that you think Syria did for you in like developing who you are and developing your Armenian identity? Սուրիայի մեջ միակ բան, այսինքն որ շատ մեծ առավելություն էր մեզի համար իբր հայերուն համար արիտները որ դրվեցավ հայերուն որովհետեւ գրծան աս ամենը շինել աս ամեն ինչ կազմակերպել քանի իրենց ազատություն դրվավ գուսակցություններն էլ ինչ որ արգելված է այսինքն Սուրիայի մեջ ամենակեշ բանն է երթած գուսակցություն հնարես մեջտեղ քանի արգելված է բայց իրենք գիտեն որ հայերը գնային որ անանք բաներ բայց բամը չէին ասեր քանի it was not official եւ անոր երեսեն մարզական աղունդները սկսավ շինվել դպրոցները գար եկեցիները արդեն շատոնց են նոր եկեցիներ չէ շատ հին եկեցիներ եւ օգնեց եւ պաշտպանեց ասոնք քանի որ ինչքան մենք սիրենք արաբներուն ինչքան ասենք արաբները մեզի փրկեցին միշտ արաբներ գար որ մեր թեմն էին Ani միշտ կա եւ մինչեւ այսօր չարտեն առաջ կար մինչեւ այսօր գա եւ անոնց չիցկեց մեզի վնաս հասցնեն այսինքն այն արաբը որ հայն վնաս կհասցներ շատ քիչ ծավով կբաժվեր դպրոցները միշտ պաշտպանված էր քանի անգամ եղած է որ եկած են դպրոցին բադին վրա բաներ գրած են Գարվաչունը աչքը չեկոծած, կացեր կդերը ադանցերուն, բաջած էիրեն, այսեն ամեն դեսակի ծևով գբաշպանեին մեզ է, ամեն դեսակի ծևով ազատություն ունեինք, այսեն, իպր մինորիտե, և անպանեմ շատ օգնեց, ինչ-որ հալեբ բադերազմեն առաջ կաղութը, հայկական կաղութը ինչ վիճակի մեջ է, զորավոր, գազմագերբված, ամեն դեսակի ծևով լուծումը ունեին, Այսին հետ չէ եղած որ պրոբլեմ երը եւ հայկական քաոթը չի գրծած լուծում գտնել։ Միշտ լուծումը կար, քանի միշտ մարդիկ կան մեջ որ էքսպերիենս ունեին անան բաներով։ Եվ անի ամենամեծ կանցն է այսինքն մեզի Սուրիայի մեջ լալը։ Why do you think I don't know, was there like, for Armenians, relations with other minority groups, like whether it's other Christians or maybe other Kurds, did you feel any connection to other groups that were minorities? Or were there differences? Yes, անցնաբես չեմ ունեցած, բայց այո, շատ լավ էր, այսինքն հարաբերությունները քրիստոնեական քաղաքներում լա սրյանները, այսինքն շատ մինորիտեներ կար, բայց բոլորը իրար հետ լավ էին, այսինքն պրոբլեմներ չեղած, բան չեղած, այսինքն միշտ լավ էր։ And do you think like Armenians were given more freedoms and protection than other minorities? Իբր քրիստոնյա մինորիտե, no, բոլորը նույն ձևով բան եղած էր։ Հիմա նայսն է, թե քյուրդերը քիչ մը դարբեր է, քանի իրենց նպատակները դարբեր էր, քան թե հայերը։ Անհարմար քիչ մը ավելի կոնտրոլ կար իրենց վրա, բայց իբր քրիստոնյա ոչ միան հայ, լրիվ քրիստոնյա մինորիտեները ամենը նույն ձևով եւ շատ լավ ձևով պաշտպանված էին եւ հարգված էին։ Do you think in any way that has to do with the fact that the president is Alawi, or do you think if it was a different type of Muslim, maybe Armenians would not have as much freedoms, or that's not really a fact? Gareli, բայց չեմ մնարսել, այսին չեմ գիտեր։ Գալի ուրիշը լար դարբեր գլար, գամա ճիշտ նույնը գլար, բայց I don't know. Չեմ մնարսել։ No problem. There's no reason you should know. That's fine. Okay, Ani, I have no other questions about Syria. I would ask about the war. Do you have any other questions though about? No. I was going to say if you know, did you start to notice before the war started any changes between how people treated Armenians, or just anything you noticed in the city that was different? Ամեն ինչ նույնցեմներ նորմալ յանք գաբրեն կորայսան Heç olma փոփոխություն մեկն ասանք փոփոխություն բան չէր եղած normal. And when did you first start to notice that
something was happening? Պատերազմին մեջտեղ ելավ ով իրական մեզի գսիրի եւ ով մեր թեմներ նույնիսկ դարիների վեր մեր թեմներ բայց ցույց չեր դար այսինքն քանի շատ մտածություններ լսած են որ ինչպես որսի հայերը ամենը ֆակտորիներու բաներու դերեր էին եւ շատ բանություններ լսեցինք որ անոր կով աշխատող իր մոդ աշխատող արաբներն մեկը admis teröristlerin հետ միացել է եւ իրենց սկսե որ այս անցը գա անուն մագանուն ուդակսե հարուստ է կացեք բախտուցեք դրամ ուզեցեք շատ լսեցին եւ որ աթրաթարցանք որ վերջով գան որ շատեր մեր թեմն են որ առաջ ցույց չեն դար հիմա մեկ են սկսան ցույց տալ այսինքն Did you experience any situation like that maybe in school or with your dad's business or something? In my dad babay's coordina deve atkan che megatrațimu ներքիչը շատ ավելորդ բագաս կխոսեր այսինքն խոսք հասցնելու բես կսեր բայց վնաս չհասուցած բայց իմ դբրոցս ոչ քանի նորենս եմ գվախնային եթե ինձի լավ խոսքը չսեին բան չսեին դիբաջվին քանի մերկով արդոնված չեր ոչ թե միայն մինորիտեի ռասիստի գոմե շատ բան էին այսինքն չեն ուզել դբրոցանանք նյութերնար And what were some of the first signs of the war that affected you? And also, what year was it and what month? The month ամիսը շատ լավ չեմ հիշել, բայց 2012-ին եթե չշվարիմ 11-ին վերջերը 12-ին Հալեբի 4 գոմի բանը քյուղերը քիչմա լավ չէր, բայց առաջին վատ օրը որ եղավ Հալեբ ես գիշեմ internship գնեի workshop-ի մեջ եւ գիշեմ այն ադեն էլեկտրականություն չգար գեցած էր էլեկտրականությունը գդրած էին եւ ամեն մեքենաները գեցած էր չեր աշխատել որ իմ հետի ընկերս որ հետս internship գներ ասավ էլեկտրականություն չգա ես պիտի կեմ երթամ ասի թում կնա ես քիչ մնալ գմնամ եթե եկավ էլեկտրականությունը քիչ մգ աշխատին բան կնած 10 վարգան վեճ շատ զորավոր ցայմը լսեցինք ցայմը որ մենք չենք լսած ասկարա չենք գիտեր ինչի ցայն է ներս վազեցինք կարծեցինք մեքենաներեն մեկը բամ եղավ կամ գդորմին կամ բամ եղավ գնայինք որ բամը չի գա ամեն ինչ նորմալ է 5 վարգան վեճ ադանգերս որ կացած էր վազելով է դեգավ ասի ինչու է դեգար սա ամեն ճամփաները կոց է բայթում եղեր է գարավարական դեմը բայթում եղեր է արդեն այն վարգանին ծնողքս զանգեցին որ ուշադիր եղիր բայթում եղեր է բան դակնու վրա է քաղաքը ուզես կան մժամ դուրս միելեր վեճ ելիր քանի չես դեսնես բայթում եղեր ճիշտ բայթում են հետո ուրիշ բամը բիդաներ հոն նստեցանք սպասենք որ ինչ կդլա բան դուրս չենք ելեր վախնանք որ ժամը 6:30 եղավանան բոն խանութը բիտկոցենք դու ներտան Թուրսիելա խանութեն Թուրսիելա եւ Աթսուլեմանիի շրջանն է եւ այդ շրջանը ժամը 6-ին եթե Թուրսիելես շատ խջոում է մարտիկ it's like New York որ մարտիկ կգալեն atkan խջոում բան Թուրսիելա բարապ փողոցները բաց բարապ խանութները ամենը կոց Թուրսիելա ես կվախնամ որ միակ անցնեմ փողոցը Խանութեն դունս ոտքով 10 վարգան գդևե վախես տաքսի արի քանի չեմ գիտեր որ վախնամ որ քալեմ թեմը սպամի ելե տաքսի մեջ կոնը աբահով արակ նիետ կտարնա գփախի տաքսի արի դունի սոդա ասա դեսա ամեն զինվորների չերեն զենքերով բաներով այն օրվանեն վերջ այլևս Հալեբը առաջվա Հալեբը չէր ամեն ինչ փոխվեցավ ան առաջին բայթումը որ եղավ ամեն ինչ փոխվեցավ 2012-ի սկիզբներն էր եթե չշվարեմ Before that happened,
did you or other Armenians think that the war would reach like to the city of Aleppo? Sorry, and building on that, I was going to ask the same question about like, because it started first in Damascus, or it started outside of Haleb, and so were you watching it on the news at all, like about what was happening there? And then what I asked, did you think it was going to come to you? Հիմա շատերը գսեն որ այո բիդասնի Հալեբ ալբիդելա իսկ շատերը մինչև սկսել են վերջ Հալեբ գսեն հա բամը չլար Հալեբ քանի ամեն Սուրիա երբ որ բادرազմի մեջ էր Հալեբ բամը չի գար սկիզբը եւ մարդիկ անանք բաներած էին որ Հալեբ բամը չլար Սուրիա այո բայց Հալեբ աբահով է բան բայց այն ադենքիչ մենք չենք ուզեր հավատալ որ Հալեբ անանք քեշ դելա դեսենք նո բամը չլա բայց եթե լոջիկ մտածենք կսենք այո այսինքն Հալեբ ալբիդասնի ինչ որ գլա որ ուրիշ քաղաքներում When you were watching it or hearing about it happening in other cities, what was the news like portraying it as? Like, what did you understand the conflict was? Because if you thought, oh, it's not going to come to Aleppo, maybe like you guys had an understanding of what the conflict was that was maybe different than what it turned out to be. Yeah. Երբ որ սկսավ դարբեր էր ինչ որ ասվերջին կամը դարին գլագոր Սկիզբը գելային որ ինքը շատ մեծ պրոպագանդա եղավ նախավարաճ Հալեբի մեջ այսինքն գելային ասեն որ այս շրջանը ժողովուրդ ցույցել էր բան մարդիկ գելային վիդեո գնային որ ես հիմա այս շրջանն եմ բան մչի գա այսինքն վերջը տելևիզիոնը ցույց տվավ ամեն փաստերը որ ինչ որ Իրաքի մեջ եղած էր 2003-ին որ մարդիկ ցույց կելեին որ նույն նկարները գարնեին գտնեին որ գսեին որ Սուրիայի մեջ գլա որ սկիզբը անանգ սկսավ մենք ցանկենս մեջ չենք մտածել որ ինչ որ բիդլա ինչ որ հիմա եղավ այսինքն գսենք որ օքեյ ցույցի դելեն քիչ մի երկար բիդել է բայց սկիզբեն գիտենք որ հակա բիչիշն է քանի զորավոր կառավարություն է բայց երբ որ բայթումները սկսավ եւ բան եղավ հոն մարդիկ սկսան ավելի մտահոգվել շատերը արդեն ամեն ինչ ծախեցին սկեցին դուրս ելան սկիզբեն այսինքն 2011-ին ամեն ինչ ծախեցին դուրս ելան գալի գիտեին որ գալի փախտեր չէին գիտեր բան եղավ բայց չէ մենք այսինքն սկիզբը հետ չէինք գարձել որ ասկան քեշ դլար վիճակը And that first bomb that you were talking about that you gave the story, do you know who it came from or what side who threw it? Just այսինքն ինչ որ մեր տելևիզիոնը ասեն terrorist attack էր այսինքն terroristներն էին բայց just over բայթումն եղավ այսինքն եւ առաջին բայթումին առաջին անձը որ մահացավ հայ զինվորն էր եւ անի մինչեւ ամեն մարդ լավ գիշե այդ զինվորը քանի ինչպես որ աս միտինգին սկիզբը խոսանք չարտին համար բան աս բանություններն ալ երբ որ մենք ապրած ենք չենք մոռնալ Եվ դղան երդասարդ դղա է 26-27 դարեգան գամ գար գամ չգար ինքը ան գարավարյան դեղ որ բայտեցին հոնդեղ զինվոր էր բահագ էր և ճիշտ բայթում են աշ մամային հետ տելեֆոնին վրան է մամային հետ կխոսի գոր նորմալ բան և գսե տելեֆոնի մեջ մենք գսեմ գեցիր իման այմ ասի ինչ կներ է գբայթի այսինքն գնակ երևագայել մամային ատսկացումը այն վարգյանին ինչ քեշ կլա յանոր համար շատ գիշվի այդ դղային մահանալ և իչպես մահացան what was his name? Գարձեմ դիկրան էր անունը մագանունը չեմ իշեր որ եթե շվարիմ դիկրան էր շատ լավ չեմ իշեր And then we didn't ask before, did you or your brother, anyone in your family have to go to military service? No.
Քանի եղբայրներս ուսանողական էին եւ Սուրիան որ ուսանիչ չէր տար, ես ալ դուրս ելան արդեն դարիքս չէր որ զինվոր չներ։ Okay. And then after that first bomb, how did your life change? Like, what other things did you start to see? Ատկևը արդեն գամած սկսավ ամեն ինչ։ Սկիզբը գվախնայինք որ 2-3 շաբաթ դունեն չելանք, նույնիսկ տերպամը չգար մեկ բայթում եղել էր, բայց ինչպես որ հիմա հոստալ կդեսնեմ որ կորոնայի հարցով մարդիկ ալ վարժվան կյանքին, նույնն ալ հոն եղավ։ Alles մարդիկ վերջ-վերջով ասին օքեյ, դունը բիչի մնանք, բիդելենք, կյանքենից շարնակվի, եւ այն ադեն երդասարդ ենք այսին, քիչ հոգենից ալ չէր, ընկերներով դուրս գելենք, դուրսը բادرազմ էր, բայց մենք գիտելենք երդասարդ ենք, գիշեմ գարձեմ դբրոցը բարահանտեսը ռազեին, պամը ռազեին, մեր կոսովորություն գար բարահանտեսեն գելենք, կաֆե գերտայինք, դեմ գերտայինք, դեր որ շարնակենք այսինքն, եւ մեկ անգամ ելանք կաֆեն նստած ենք եւ զորավոր ջնշումը եւ բայթումից ցան era mega օտոնա ասան դարձես թե դանսրև է այսինքն մենք մեզի կխապենք որ ռում չեր գայձեր կամ բաներ մենք ասենք որ հա գալի դանսրև է անե անոր ցանն է չենք ուզեր որ հավատալ որ բայթում եղավ մեկ վարյան չի գա ամենուն տելեֆոնները սկսան զարնել ծնողները արագ դուն եկեք խնդեք դուք դուրսնեք վարժվանք այսինքն ագումպալ գերտայինք մարզանտյալ գերտայինք մինչև որ ալ սկսան ադհայգական շրջանագին մոդենալ այսինքն այն ադեն շատ քեշ եղավ գիշեմ 2012-ին կամ 13-ին զադիգին էր որ շատ քեշ ավ զադիգին օրը շատ քեշ ավ գիշեմ մենք դունը նստած գլսենք որ պամպուշները գաբարները մեր շենքին բադին գզարնվի որ այսինքն քանի կիլոմետր վերջ էին իրենք եւ բարձր շրջանը գրաված էին Շեխ Թահա չեմ գիտեր Շեխ Թահա չէ Շեխ Մախսուդ էր գազամանանքն էր որ բարձր է եւ քաղաքին եսը գտեսնես օդենգը փորձեն հայկական թամասներուն զարնել Անորը շատ լավ գիշեմ, շատ քեշ եղավ վիճակը, բայց նորեն մեկ շաբաթ դոմնը գմնայինք, մեկ եւ շաբաթ վեճ հետ դուրս գելնեինք, այդ ընկերներով գավակվեինք։ Այսինքն այդպես էր կյանքը, ալ վարժվեցանք։ And I know you said they were in Sheikh Maqsood maybe shooting. Were there ever any like non-government fighters that got into the Armenian areas that you would see? Բանը նորքյուղ շրջանը գրցան մտնալ, բայց լման չէ, ճիշտ սկիզբը այսինքն նորքյուղին, բայց ատկա ավելի չեն գրծած մոդենալ. Also, when you say earlier, you said like terrorist groups, is that anybody that's not the government or is it just like the groups like Jabhat al-Nusra, Daesh, or are you including like Free Syrian Army? Like what are you defining as terrorist group? Free Syrian Army ինձ համար նորեն ես պոլիտիկան չեմ, բայց ինձ համար սկիզբը եղավ անի որբեսի ցույցերը գազմագերբեն Վերջը նայքնա նույնիսկ հատ Free Syrian Army-ին մեջի եղողները սուրիացի չէին նորեն Jabhat al-Nusra բան նույն ծևերով եկած էին հոն մտած էին որբեսի գրվին եւ այո այն գրուպներն էին վերջը ավելի առաջացան Jabhat al-Nusra եղավ Daesh եղավ բան եղավ բայց անանգը սկսավ այսինքն And what do you think now looking back on it and having a lot of information and seeing it with perspective, why do you think this conflict started and why is it still continuing? Yes, կարծեմ սկիզբը որ եղավ ժողովուրդն շատ բզդիկ մասը ուզեց անել այսինքն ինչ որ as Alawit եւ Sunnit եւ Shia as problemներով սկսավ
որ սուննիները մեծամասնություն են, ալավիները փոքրամասնություն են, ինչու փոքրամասնությունը մեծամասնությունին բիտ կառավարե ան խնդիրներով սկսա։ Բայց հիմա գնամ ցեզի ասել, որ շատերը, որ սկիզբը սկսան, շատ սխալ գսկան եւ շատ գզղճան, որ անանք բաներ ռին կանի երգիրը ասվիճային ասա։ Հիմա այլևս մեկ կտեսնեք որ Սուրիայի ժողովրդին համար կհարցնեք որ ինչ է վիճակը։ Ոչ։ Ամեն մեկը իր երգիրին ինտերեսին համար բանն է որ լա բանին օյլին համար, լա չեմ գիտեր բաներուն ֆակտորիները չեմ ներետել վստահ եմ դեսակ կամ դարի առաջ Թուրքիան երբ որ մտավ ամեն կորզարաններուն կորզիկները կողցան եւ Թուրքիա դարին անի ինչսել է ինչու քանի բادرազմեն կամ դարի առաջ Սուրիա անդքան զորավոր է էկոնոմիկը եւ բանը production-ը այսինքն ամեն ինչ երկրի մեջ կշինվեր Թուրքիայի շատ մեծ վնաս եղավ քանի առաջ որ անել լավ շատ մավրանք Թուրքիային կքննեին բայց երբ որ Սուրիան զորացավ էկոնոմիկը զորացավ ասանք շինարարություն այսինքն երկրի մեջ շինելը զորացավ այլևս Թուրքիան կամ չէին քննել որ եւ Թուրքիայի էկոնոմին շատ քեշ եղավ անոր համար մդան եւ ես ասկարաններ ունեմ զանուտներ ունեմ որ իրենք ալ կորզարաններ ունեին ասին կողծվել եմ մեջ կացին գսել որ մեծ կորձիկը չէ կողծած մեծ կորձիկին բզդիկ գդորը որ կարևոր գդորն է ադի կողծեն են ուրեմն կողծողները ինժեներ մարտիկ են գիտեն որ մեկ գդոր բիտ կողծվի անանք չէ որ amateurs մդերն ինչ որ դեսնեն բիտկոինը նպատակով մդերն ասա ամենը ոչ նախագահային իջեցնելն է ոչ ժողովրդին պաշտպանելն է ոչ բան ամեն մեկի իր շահը կմտածի որ And the factories that got robbed, we have heard people talk about them. Do you know, were they inside Aleppo? Were they on like outside the city? Or was it all over? Martiga այսինքն դերերը Yeah, or the factories themselves. The factors բան քաղաքի մեջ չէր քաղաքեն դուրս գլա կանի մեծ ֆակտորներ քաղաքի մեջ արկելված էր բայց այո ավելի քաղաքեն դուրս էին եւ դերերը գեսերը դեր երկրի մեջ էին իսկ գեսերը դուրս էին այսինքն And how did people know it was it people coming from Turkey who did the stealing or groups working you think maybe having funding from Turkey? Երկուքը Թուրքիային կմտնային, ներսի գրուպները իրենց կմիանային եւ իրար հետ կաշխատեին։ And were they speaking Turkish? Oh, go ahead. Ես Սուրիային ներողություն, ես Սուրիային մեքենայով դուրս եկա, օտոյով դուրս եկա եւ թեպի Թուրքիա անցա, որպես Հայաստան երթան մեջը։ Խնդալիք բանն է, որ Սուրիայի եւ Թուրքիայի սահմանին վրա այլևս սահման չի գար։ Ճիշտ կարծես Թուրքիա եղել է։ Կոնտրոլ չի գար, բանը չի գար, ամեն մարդ կմտ ոչ թե civilians-ները, զինվորները, բաները կդեսնեին գաս գրուպները թուրքական զինվորներն հետ գեցել են խոսին որ բան։ So media-ն երբ որ ուզեցել որ Թուրքիան terrorist-ի թեմ կգրվի որ սուտ խոսք է այսինքն անանք բաներ չի գար։ I want to ask more about you leaving, but I guess if we're honest, you have more questions. Yeah, I do. So we've heard. Wait, sorry. One quick question about the Turkish. Maybe you said this, but were those people speaking Turkish? Like, did people hear them speaking Turkish, or how? I guess what was the sign that you knew it was a Turkish person in like there, or that it was coming from Turkey? I think Conal'nin մեքենաներուն համար Yeah. Ջանցը այսինքն նա վարած վիդեոներում մեջ որ ցույց տվին պլակները ամենը թուրքական պլակներ էին եւ վիդեոներ կա այսեն եթե քիչ մը փնդրեք YouTube-ի վրա բան կտեսնեք որ թուրքեն եկողները թուրքական պլակներով մեքենաներուն յետևը գլեցնեն եւ գտանին որ այսինքն բան չէ My other question is, we heard about some people
helping defend the city. So they were like the older women would tell us that the young Armenian boys would go and help defend the city. I wanted to ask if you were part of that at all. No. An panen չականի բարերազմը ադեն 16 տարեկան էի եւ շատ բան չեր այսինքն որ երթայի զենք շալգեի եւ բանն էի բայց այո այսին ուրիշ բան մգա որ ես շատ հբարտ կսկամ որ սուրիահայերին որ ամեն երդասարդ չեմ նարսել, բայց մեծամասնություն երդասարտները, նույնիսկ դեր հայրները, այսինքն եկեղեցականները, ամեն եկեղեցի առջև, ամեն դպրոցի առջև, ամեն ակումբի առջև արդյունքներ իրգում 24 ժամ երդասարտները գեցեր էին զենքերով, բաներով, նույնիսկ 10 հոգի էին եւ երբ որ թեմը բանակ կուկավոր, բայց իրենք հոն էին, որպես եթե բամը լա հասնեին նույնիսկ եթե ռումպինար հայկական շրջաններում մեջ այդ երդասարտները գվազեին թեպի ռումպ ինգազ դեղը որ տեսնեն մարդիկ օգնուտ չեն հարցներ հայես արապես մարդ օգնություն պետքություն ունի գոկնեին իրեն եւ գիշեմ մեկ անգամ մեր դունին արջևի գոմը ռումպինգավ եւ արաբ զինվորներ այսինքն ճիշտ է գարվաճունը կպաշտպաներ բաններ, բայց անց է եւ արաբ զինվորներն ալ գարվաճան գոմեն ալ կողցան այսինքն, քանի գարվաճունը ամեն զինվորներն չի գնար կոնտրոլներ եւ երբ որ քեոս կլա կողը բիտկոնա եւ ռումպինգա եւ դեսան 10-15 զինվոր գվազեն որ ասին բրավո այսինքն դերտան օգնել Mən destek gertan konalı amar yertan gör. Եվ հայ երդասարտները եկան եւ հոն հաստնեն վեճ անոնք չգրցան կոնալ դեսան որ հայերն ալ եկան եթե կոնան է վախնան որ մեծերուն լուրը հասնի որ կոնան որ սո չկողցան ան մեկ առավելություն է որ հայերը երբ որ պաշտպանելու ելան իրենց տաղմասները իրենց եկեղեցիները շատ օգնեց հայ քաղաքին համար That's great. Oh, sorry. Go ahead. You had a follow up on me? Yeah. Do you know, like, I know you said before there wasn't a lot of divisions between the Armenian community, but do you know, like, were different political parties and churches working together to like, help defend? Ամեն իրար է աշխատեցան։ Ատկե առաջ գար այսինքն ամեն մեկ ագումբը իր activity-ները ուներ, բան ուներ եւ գալա եւ Ես այսին իմ ընկերներս ամեն ագումբները, ամեն տեսակները ես ընկերներ ունեցել եմ եւ հեչ օրին մեկը չենք խոսած ասի հոմետմեն է OHT տաշնայի ադանք նյութեր չէ եղած այսին իբր մեր մեջ ընկերներում մեջ այո 25-30 տարի առաջ գար պրոբլեմներ մեջ են բայց նոր սերունդը չի գար իսկ պատերազմի ընթացքին As բոլորը ամենը իրար հետ միացան եւ անի ես կուզեմ աշխարհը ամեն հայկական քաղաքներում մեջ լա միությունը ոչ թե միան հալեբ ներ ժամանակ ամեն դե ադամ միությունը լան է ամենազորավոր ասկը կլան yani ամենը իրար հետ միացան ամենը իրար օգնեցին եւ այլևս դարբերություն տնել չկար ամեն մեկեն մեծերը իրար հետ եկան եւ իրար հետ աշխատեցան Ադի ես ինձ համար երազ է ամեն աշխարհի ամեն հայկական քաղաքներում մեջ անանք միությունը լա Ani, I have another question, but Ani, you have a follow up to that? That was good. I wanted to ask about other organizations being there helping. So it's clear that like Armenians were helping, but were there other? We heard that there was like the Red Crescent. Is that what it's called? What organizations did you see on the ground helping, if any? Ամենամեծը ասներ արաբերենով հիլալ ահմարներ որ ամենալավ ցևով գասներ որ բոլորին վերջը այդ գոմեն շատ բաներ չեմ գիտեր այսինքն ինչ օրգանիզացիոններ կարգան բանգար քապարչունին հոնե ազատնս չեմ հետևած այսինքն բայց գիտեի հայկական գոմեն գիտեի բայց օդար այսին
արաբական բանեն շատ կապարչում չէ։ Բայց գար, շատ գար այսօր։ And given, well, okay, two questions. One, given everything that's happened, do you feel like society has become more divided in that, like, groups that once were able to coexist are now unable to? And if so, or if not, or if so, do you see people being able to live together again? Դժվար ասում եք իշխան, բայց այո, երբ որ բادرազմը սկսավ դարբերությունը իրար մեջ տնել ժողովրդի մեջ ավելի ծնավ, ավելի առաջացավ, ես իրականությունը ասեմ մինչև բادرազմը սկսել է ոչ գիտեի, մինչև հիմա դարբերությունը չեմ գիտեր, բայց չէի գիտեր սուննիգա, ալավիգա, շիագա, քանի հետ չենք խոսած, հետ մեզ համար կարևոր չէ, բայց հիմա որ բادرազմը եղավ, այլևս քիչ մը էքսպերտի պես անգա ասի սուննի է, ասի ալավի է, ասի շիա է, աս գրուպը, աս գրունքներ եւ ինձ համար կարծեմ շատ դժվար է իդ առաջվա պես դառնալ, քանի երբ որ գտեսնենք որ նոր սերունդը, բզդիկ երդասարդ սերունդները նյութերին միան աս է, ուրեմն աբական միան աս է։ Մենք բզիկ յազադենից ասանք նյութերով չենք խանվել, մենք չենք գսեր ասի պաղցվավ, ադոր մորտեցին, բայց նույնիսկ հոն յազադենից այսինքն գտեսնենք, որ նոր սերունդը նյութերին միան աս է, նյութերին միան ասի պաղցվավ, ասի մորտվավ, հոս ռումբ բայտավ, ես կիշեմ անգամ ասկական ունիմ, բզիկ աղջիկ ունի և անգամ իրեն դեսա ասավ գերտամ որ աղջիկի սարնեմ, ուզես եգուր, օքեյսի, գացին մանգաբարդեզ այսինքն բզդիկներն ամենը և բագը գեցեն եմ ուշացություն է բզդիկները ինչ խաղը խանգոր, մեկը միսին գսեք որ թում վազ է բավդիր բիտկամ կեզի պաղցնեմ, որ հոն շոք է այսին բզդիկներ հիմա աս է խաղենին, ասանք պաներով գխանգոր, ամեն մեկ գրուպ կնեգոր, զենքով իրար հետ բիտ գրվին, պան թուղթե զենքեր, այսին նույթը ասել ես, մենք բզդիկյաց ադենից ասանք պաներ չենք գիտեր, մենք գիրեին բիտ պրնեմ, բիտ վազես եդևետ բիտ պրնեմ կեզի բիտ հասնիմ, ով միսեն ավելի արակ բիտ վազե, ասանք խաղեր կխային։ Եվ նոր սերունդ երբ որ ասանք եավ այլևս շատ դժվար է եդ առաջվա բես տանալ, դարձեմ կանմս սերունդ պետք է որ եդ առաջվա բես տանալ։ Anush, I know you had another question. Yeah, that's really powerful. I was going to ask you if any of your like friends or family members were hurt in any way during the war. Yeah, շատ անցեր գիտեմ որ բարեկամներ, ընկերներ կամ ասերաններ որ վիրավորվեցան, նույնիսկ ընկերուհիմ ունեի որ մոդ է, շատ մոդ չէի, բայց մոդ է և գելենք և ես հալև յազ ավենս թենիս կխայինք, նագուկար թենիս կխարպան և վստահ եմ լսեցիք 2015 կամ 16-ին Միրե Հինդոյան, որ ինքը եղբայր և ընկերուհին ռումբը վրանին ինա և երեքնին ալգմանան, ինքը 20 տարեկան, ընկերուհին 21 տարեկան և բզդիկ եղբայր 11 տարեկան։ Բաբային խանութեն թուրս կուկա և ռումբը ճիշտ վրանին ինա և ունենի։ Այսինքն եղավ, շատ գորուստներ եղավ, և սկիզբը դժվար է և մինչև մագան ադեններ հիշենքն դժվար է, բայց գյանք է այսինքն, միտ վաժվիս, միշտ պիտ չմդազես չեն է տունալ լավ չեսլդար։ And do you think that there were any specific targeted attacks at Armenians, or it was just, you know, the war was happening and Armenians were hurt in the midst of it? No, հայերուն եւ ավելի քրիստոնյաներուն, քանի աս գրուպները որ գային, գիտեին որ հայերը հարուստ ընտանիքներ են եւ երբ որ այդ Շեխ Մաղսուդը որ արած էին,
սահմանը քրիստոնեական թաղամաս եղած էր եւ իրենց ադզիմվորները որ սահմանին վրան էին իրենց միս terroristները կամ քողերը կամ բան իրենց նամակ գրին գսեն որ ցկեցեք միան աշրջանը 3-4 ժամ մտնանք վեճ իդ գելենք իդ դուք կանենք բայց միան մտնանք այդ 3-4 ժամը իրենք ինչու ուզեն որ մտնալ 3-4 ժամը որ մտնան ամեն ինչ կողնան գիտեն որ հոդեղ տրամ գա ոսկի գա սունոց ապրանք կա ան է նպատակը Անի մեկ կողմ մյուս կողմն ինչպես որ սկիզբը ասի իմ գարձիկովս Թուրքիան ալ մեջը խաղացավ որ դե հայությունը բարբե այսինքն եւ դգարացնե քանի շատ Հալեբ Լիբանան Middle East-ի մեջ հայությունը շատ զորացել էր yani չափեն ավելի զորացել էր որ Թուրքիայի վախ կպատճառեր որ Just like what was the final straw for you and your family that why did you decide to leave what after living for how many years did you live in the war like time and Crete 3 դարի ապրեցա բادرազմի մեջ Իմ միջնեկ եղբայրս 2012-13 նոր դարին ուզեց իմ հորեղբայրս կար որ Հայաստան գերտալոր 15-օրով եւ միջնեկ եղբայրս շատ ուզեց հետ երթալ նոր դարին հոն անցնել եւ վերադառնա Սկիզբը ծնողքս համացայն չէին բան համոզեց երթամ ասին օքեյ կնա 15 օր երթ վերադառնա Միջնեկ եղբայրս կնաց 15 օրվա համար ինքը կնաց կանում որ վեճ օթայանը կոծվեցավ եւ աներ չգրծավ այդ վերադառնալ իսկ մեզ համար այլևս Գիտենք որ աբակա չգա եւ իբր հայ իբր քրիստոնյա շատ մեծ վտանգի մեջ ենք նախավարաճ զինվորության հարցը որ գար քանի որ դարիքից կասներ որ զինվորություն դերտան եւ Սուրիա եթե զինվոր երթաց եւ բادرազմի մեջ է շատ դժվար է իդ վերադառնալու անոր համար գարձեմ այսին շատ բաժաններ կան հիմա ամենը չեմ մնացել Մեկը մյուսին վրա քալով որոշեցինք որ ելենք քանի 80 սալ գեցել եմ իմ դպրոց որ գերտայի բայթավ դպրոց չի գայլևս բաբայս կորձ գեցած էր կորձի չեր երթարվոր որոշեցինք որ ամենալավը դուրս ելնելն է այսինքն շատ դժվար որոշում էր բայց ստիպված ենք You just sort of explained some of my questions about like school closing, your father's business, and you mentioned about like the young generation who got like really used to things like the war and the killing and the kidnappings. But you yourself were pretty young too. How do you think it affected like what your plans for the future, or just like how you this was like an important time in your life, and how did it affect you? Գարձեմ ինձ համար շատ գործված վիճակ մներ, քանի նախավարաճ կարևոր դարիմը դպրոցեսման մերքով բակալորիա որ գսեն ամենադժվար դարին է որ վեճ համալսարան դերտասման այն դարին դպրոցս բայց ես տասերս բարոն կդա բան կդա գերտայի գսորվեի գոր այսինքն չի գեցած ամեն հույսով որ քնությունը գտանցնեմ Եվ կնութենեն երկու շաբաթ առաջ կեցի էլ այսինքն քանի վիճակը շատ քեշ եղավ դեռ ինձ համար ես արդեն Հալեբեն որոշած էի հոսքամ զրիցեական եւ Հալեբ եղած adens արդեն որոշած էի հոսքամն ինչ պիտանեմ այսինքն ինչ ուսում պիտանեմ ինչ կորզի մեջ մտնեմ Բեչը մենք չենք որոշած որ Հայաստան երթանք Մենք որոշած ենք, որ ես մեկն Հալեբեն ելեմ հոսքամ, բայց հոսքալու բանը շատ երկարավ, այսեն երկու դարի կսպասեի, որ թուղթերը բանկանի շատ դժվար է իբր սուրիացի զվիցերի ակալը, և երբ որ վիճակը շատ քեշ եղավ, բաբաս սավ տուն է մեծ եղբայրդ ավելի լավ է Հայաստան երթակ, հոնը սպասեք, հոն ավելի ապահով է, բայց զնոքը Սուրիա մնացին Այսինքն 2014 Սուրիա մնացին
Հայաստան եղած ադենաս ինձ համար Հայաստան եղած ադենաս օդարություն չէր, այսինքն հազիվ Հայաստան ասա ճիշտ է փոստները չի ճանաչնար, այսինքն այլ հոստերին դերտամ օններին դերտամ, բայց բզիկուց հայկական դպրոցի մեջ մեզնալը եւ ամեն նկարները տեսնելը քիրքերում մեջ հրաբարակը, օպերան, չեմդերին հոն իչան է ճիշտ այդ նկարները թեմս եղավ, գիտեմ որ ասի օպերացիան մեկը բետ չգար ինձի բացատրել ասի հրաբարակն է, ասի օպերան է բան եւ օդարություն չէի սխարոր Սկիզբը լավ էր, քանի ընկերներս ամեն հոն էին եւ շրջան գուկալ գմորնաս, գհանգստանաս եւ գսկսի ժամանակը դվայլել, բայց 3-4 ամիս վեճ գսես օքեյ, վերջը ինչ պիտելլա, այսինքն ես արգյանքս պետք է շտկեմ բանունեմ, վերջին կանումը ամիսը շատ դժվար էր, միշտ մտահոգ էի, թուղթս պիտելլա, պիտ գնամ կալ, պիտ չի գնամ կալ, եւ հոնալ չի աշխատեր, այսինքն գիտեի հոս պիտկամ ժամակորձություն ունեմ, հոնդեղ ընկերում ունեի, որ ինքը ժամացուցի խանութ ուներ, իրեն այդ խոսեցա, ասի ոչ թե աշխատին կամ խանութը քիչ մսորվիմ ժամացույցները բան, ինչ է, դեսակները բան, դրան շատ բան լարով սա պրոբլեմ չի գա եւ ուր կողնեմ քեզի, բավական օգնեց ինձի բայց միշտ վերջին կանումը ամիսը շատ մտահոգ էի, այսինքն բիդելլա, բիչելլա, բայց բախտավոր է եւ եղավ եւ գրծական ինձ Going back a little bit, when your brother first came and then the airport closed, did he come back to Syria by car or he just stayed in Armenia? No, Հայաստան մնաց Okay. And then where did you and he stay in Armenia if your parents were still Ասկարաններ ունեին, այսինքն իմ հորեղբորս աղջիկը հոներ, սկիզբում մնաց, վերջը այդ մյուս հորեղբայրս որ հետը գնացին Հայաստան, անոր դղային հետ ապարտմանի մեջ մնաց, մինչև որ մենք հասնենք Okay. Is your house still there? Were you able to sell your house? Do you know if other people are living in your house back in Syria? No, դունը դեան է թեր, չենք զախած, պամը չենք զախած, մինչև աբրանքը թեր մեջը իչպես անակ մնացած է, բայց մեկ առավելությունը գա, որ շենքը մեզի է, շենքը որ մեջը գապրեինք, իմ բաբաս իր եղբայրներուն հետ հող ունեինք, շենք բադեցին հոնդեղ, եւ ինքը եւ եղբայրները այդ շենքի մեջ ապրեցանք։ Ինչ որ ինձ համար շատ ավոր բզիկություն անցի, քանի թուրը չենք կոծել, բաց է գիտենք վարի դրացին մեր ընտանիքն է եւ իմ կազններուս հետ միշտ շենքի մեջն ենք, միշտ բան է ազենք այսինքն բայց ամեն ինչ դեռ է պարկաստո, դունը դեռ է, բայց կորզարանը շատ մեծ վնասներում Do you know what happened to the factory? Հիմա բաբաս կանադեններ տելեֆոններ կստանակ իր տրացին ելած է, դեսած է բան, որ ինքը պլիլ չէ պլած, բայց բզիկ բաժիմը պլած է եւ մեջը ապրանքը կկողնան, որ այսինքն կանի մեջը շատ ապրանք կա երկատներ բան, կկողցվի որ այսինքն Եվ ադե ամեն բաբայս համար ամենակ դժվար բանն է որ յանք ամեն աշխատերը որ անի շինե հիմա անան կողցի գետը That's so hard. Does the neighbor see like who comes and takes stuff? Is it like official groups or just people coming? No, gan official groups ga amateur at կողերը գուքան գկողնան նյան քանի գիտեն չեն գիտեր ինչ է այսինքն բայց գտեսնեն բացերը մտնան գկողնան Have you been back to Syria since? No. Did you say your dad has though or no? Anybody in your family has? Իմ ընտանիքից մեջ ոչ, հեչ մեկը չի դարձած. Okay. Yeah, Ani, I don't have any more questions about I have one question, but maybe it's for later about like, I think you mentioned earlier about coronavirus, like similar how like, everyone's staying in their house. That was kind of what the beginning of the war was like. So I wanted to ask you a comparison like that about, I know it's very different, but
in a way, like people are comparing, like, you know, people being on the front lines of the pandemic as this being like a war on health. And it's very different than a war, but something that I think is interesting is that the whole world is experiencing this pandemic. So it's like we're in it together in a way, versus in Syria, just Syria was experiencing it. So if people didn't want to care, they didn't have to. So I wanted to ask you, like, if you've been thinking about anything like that, if you feel like, and I know it's different because you weren't affected as much by coronavirus, but do you feel like there are any similarities between just being in a global pandemic versus just an individual country conflict, or similarities and differences between the war and the coronavirus? It's a strange question, but anything that comes to mind, maybe. Yeah, it's a good question. In Zamar, over Gerta եւ հիվանդանոցներում մեջ աշխատի եւ բան, այսին շատ մեծ հարկանք ունեն իրենց, քանի դարբերություն դե եթե տնենք Սուրիայի պատերազմի եւ անցերը, որ կորոնավիրուսին թեմ գբայտարին գոր, գնամսել Սուրիա գիտես որ տշնամի դուր է, տշնամի թեմը դե գիտես որ հոն է, հոն չես կնարել դա, բայց աս վիրուսը չես գիտեր որ ուր է, չես տեսներ որ իրեն, դեսնես վրա դե, դեսնես թեմինիդ վրան է, այսին անգոմեն շատ մեծ հարկանք ունիմ եւ գարձեմ աս ամեն ինչեն վեճ պետք է ամեն երգիրի ամեն գարավարությունները ադ անցերուն որ բայկարած են ծևով մը պետք է հարկանք բանն է կամ քեշ գոմեր այսինքն նեգատիվ գոմերը որ ես ոնց ինչ որ էքսպերիենս ունեցա կորձից դե գսեն դունը բիտ մնան դժվար է դունը մնալը չեմ գիտեր ինչ Ես գանադներ չեմ խոսել, գսեմ մի պատասխաներ, բայց գանադներ ալ չեմ դիմանար եւ կպատասխանեմ եւ ասի մեկ անգամ ասի որ օքեյ դու կխանգարի կոր դունը նստերեք, բայց դու դունը Netflix ունիք, ինտերնետ ունիք, շուր ունիք, դակ ունիք, բաղ ունիք, էլեկտրականություն ունիք, ուտելիք ունիք, սա ամեն ինչ ունիք Ասի Սուրիա, ասի ես ինչ որ, ես Սուրիա շատ քեզ շրջան մաբրեցա երկու ամիսի չափ, որ դունը մնացինք եւ ընդանուր երկու ամիսի չափ ծմերը ոչ էլեկտրականություն կար, ոչ ջուր կար, դակ ջուր կար, գերագուրները քիչ էին, թերերը քիչ էին, բայց ասեր բادرազմ էր Իրենց սկսեմ, ես ասանք բաները ապրեցա և մինչև իմ այսօր տեր մարդիկ շատ ավելի քեշ վիճակի մեջ են հոնդեղ ասի։ Ասի քիչ մադի մնդացել, ասի դուք հանգիստ կբարգիք, գելեք որ բարգիքն է վաղ չունիք, վաղ արդու բիդ արտանամ, իչի արտանամ, ասի ասանք բաներ պետք է քիչ մտածվի, հիմա նորմալ է, երբ որ իրենք չեն ապրած, նույն բանը չեն անցած, ես հոսը լայն նույն բանը բիտ կանկադ է, ադունը նստիլ է լավ չէ Բայց երբ որ մտածես եւ երբ որ տեսնես, ասես podcast-ով որ դունը էլեկտրականություն կա, ջուր կա, գերագուր կա, ինտերնետ կա, բան կա, այսինքն մեծ առավելություն է։ I wanted to ask you if you feel like you've been how can I say like you went through war and now you're going through a global pandemic and these things you can't control, but how, I don't know, how do you view your life and your future and like how are you going to, has it made you want to make more of your life because you've been able to survive these things? Like have you thought about it in that way? I'm sure it's affected you, but I don't know if you've actually thought about it. Like Yes, մտածած եմ, բայց Քիչմը կոմիկ ծևով մտածած եմ այսինքն, երբ որ մենք բզդի գած ադենից կքանքադեինք տասորված ադենից եւ մեծերը կսեին, մեր ադենը ավելի դժվար էր բան, անգամ եղբորս ասի վա մենք մեր բզդիկները քանքադին է, ասենք մենք բادرազմի անցանք, անոթտենե անցանք, պանդեմիկը անցանք եւ չքանքադեցանք, հիմա դուք պիտի քանքադիք, այսինքն գադագի գոմե կանեմ, բայց Գալի, այսեն աս ամեն ինչը անցնելը դժվարություն է, բայց միս կողմենա շատ բաներ գսորվեցն է և կարակտերըտ կպոխ այսինքն։ Ես Սուրիա եղած ադենս և հիմա, եթե կարակտերներս նայիս, շատ դարբեր կարակտերներ եղավ, քանի
Աս 6-7 դարվա մեջ շատ բաներ դեսա, շատ բաներ սորվեցա, քեշ եւ լավ։ Եվ ադա ամենը ինչ որ այսօր հիմա ինչ եմ եւ վաղ ինչ կդնամ ամենը գաստեղ։ Wow. That sort of reminded me of another question we ask people is like how maybe the experience of having your ancestors gone through the genocide affects how Armenians view the war. So you were talking about like how Armenians always say like, don't complain, our ancestors had it worse. How do you think like the experience of the genocide, how do you think the experience of the genocide affected how Armenians went through the war? And do you see any similarities between the two events, like 100 years apart? Գարելի այսին այո հիմա եթե նայենք ինչ որ Սուրիա գլագոր ճիշտ նույն ծևերով ինչ որ չարտ եղավ ճիշտ նույն ծևերով իրենք կնեն որ հիմա չեն եթե դեսակ ոչ միայն Սուրիա Իրաքի մեջ ալ նույնը Ասիազիդիներում որ եղավ բան նույն բաղմությունը ետ գլագոր 100 տարի վեր ճիշտ 100 տարի վեր չէ նույնը գլագոր Անոր համար ասեն մենք իբր հայ պետք է ցույց տանք աշխարհին որ նույնիսկ 100 տարի անց էր բայց ձեր նույն բաները գլագոր անոր համար պետք է ընդունել եւ ասանք բաներու թեմ գանքնել Բادرազմը այո հայրուն շատ փոխեց շատեր ավելի քիծան արժեքը ինչ է օրինակ ես հիմա իրականությունը ուզես ես Սուրիա եղած ադենս Այդ Սուրիական քաղաքին անքան հարկը չէի գիտեր։ Գարձեի ամեն դեղ ասանք է, ամեն դեղ ասանք գազմագերված է, ամեն դեղ ասանք մեր շատ հայեր կան բան։ Միտքից մեջ ասեր, բայց երբ որ դուրս ելա եւ չեմ սերգոր հոսանանք չէ, բայց երբ որ դուրս ելա եւ ուրիշ երկրներ ալ դեսնենք հիմա բարազոս ինտերնետը ամեն ինչ մեզի ցույց կտա որ ինչ է վիճակը Գսեմ նորեն հալեպ, այսինքն շատ զորավոր քաղուտ է, մինչև այսօր զորավոր է, ամեն ինչ է վեր, ամեն գազմագերբություններ, որ գա հալեպի մեջ հայգարան, ես գեդևի միշտ, և ինձ համար, այսինքն խելս գենա, որ մինչև իմա ատ դժվարության մեջ գազմագերբեն գոր, ասանք բաներ և ժողովուրդ կուկա գոր, Այսինքն կանմոր առաջ չեմ շեր բզդիկներով համար բամ գազմագերբած են եւ սրա գտեսնեք որ ամեն բզդիկները եկած են ուրեմն դեր ողջ է քաղուտը դեր չեմերած թիվը շատ ավելի քիծա վայո բայց չեմերած դեր ողջ է եւ ազբադերազմ փաստեր որ աշխարհը ամենը դեսնես Սուրիայի նախավարջ Հալեբի քաղուտը ինչ զորավոր քաղուտ է Yeah, we'll talk more, I guess, maybe the differences between Syria and where you are now. I don't know, so let me know if you have more questions, but I was going to say when you were in Syria, what made you start to think about Switzerland? Did you think about other countries to come to? Զվիցերիա համար ես իրականությունը ես չէի մտածած ես իմ հորքուրս որ հոսեր բաբաս խոսեցավ բան Եվ ինձ է սավ նարսավ Զվիցերիա գասավ գալի գլա սավ եթե գուզես եւ սավ հոդա ժամականի թում մեքանիկի մեջ էսպան սավ հոն գնա ժամակորձություն ունել կանի մոդ այսինքն մեքանիկը բան ես ցանկից մեջ չէի մտածած նույնիսկ բادرազմի ժամանակ որ Զվիցերիա կամ եւ ժամակորձությունը Բաբաս միան այդ միտքի ինձ դվավ և մնացածի ես պնդրեցի, ես նայեցա ինչ է, երկիրը ինչ է, Զվիցերիան ինչ է, ժամակորձությունը ինչ է, հորքուրս ոստա նույն կորձի մեջ ներ, բայց ոչ թե երբեր ժամակորձ, այլ վաճառող այսինքն խանութի մեջ աշխատել Գամած, այսինքն նայել են, դիտել են, բաներ են, սկսա շատ սիրել Հիմա բզդիգուց ես կսիրեի մի ժամացույց ծնել պան, բայց չէի կիդեր ինչ է, չէի կիդեր Զվիցերիա գշինվի, Զվիցերիա զորավոր է պան, գամած ինտերնետին նայելով, պան ընելով, աս կորդին սերը մեջս այսինքն ավելի պան եղավ։ Եվ մեկ գամեն ուրախ եմ, որ եղավ, կանի
հիմա շատ ավելի գարձեմ ուրախ եմ ժամախորհրդության մեջ, քան թե հոն եթե մեքանիկի մեջ մտնեմ։ Yeah, that's cool. And how did your family go about trying to apply to come to Switzerland? Did your aunt do something, or did you have to apply to the embassy? No, հորքուրս ոստեղ շատ քիչ շրջանով օրենք մի ելավ, որ եթե ընտանիք ունիս Սուրիա, Իրաք բան, ընտանիքի անդամ ունիս գնաս հոսպիտալ։ Եվ ինքը արագ թիմում հրավ, սկիզբը կփորձենք որ ուրիշ ծևերով գալ, դպրոցի կողմը, բանի կողմը շատ չեր հաջողել որ, բայց երբ որ ադորենք ելավն է թիմում հրավ, եւ գնամ սերկան ամիս վեճ արդեն վիզան ստացայես բան։ Okay. And before that, I guess when your parents said it's better for you to go to Armenia, did you travel by yourself from Syria to Armenia, or were you with anyone? Yes, մեծ եղբորս հետ եւ մյուս հորքուրս որ հալեբ էր իր ամուսինն հետ բան այն ժամանակ մարդիկ կորձրած էին որբեսի հալեբեն Հայաստան, Հայաստանեն հալեբ մարդ կդանեին նպերին եւ այն ծևով օտոյով, մեքենայով հալեբեն Թուրքիա անցանք, Թուրքիային Վրաստան, Վրաստանեն Հայաստան։ Okay. Երկու օրվա ճամփայր։ Wow. Did you have to go through any like roads that were controlled by the opposition, or was it all government? No. Մինչև կան մի կիլոմետր կառավարություններ ատկև է չեվ որ սահմանի միտ մոդենաս ոչ է միան օպոզիցիոնը, այլ ամեն տերորիստ գրուպներն էին։ Եվ շատ բաներ դես այսին, աս տելևիզոնեն որ գտեսնենք մորուքով, ոստեղ գաբաց բան, արանք մարդիկ դեսա այսինքն, բայց շատ մեծ բախտ ունեցանք, որ հաջող անցանք եմ մեզի բան միջավայր։ Did anyone ever? Ներու եղած է, շատ անցերու ճամփան շատ քեշ բաներ եղած է, բայց ռիսկը վերցուցինք եւ ըրինք ելանք։ Did anyone stop you to look at your passport or ask you anything? Միան մեկ հոգի գեցուց, բայց դեսավն է որ հայ ենք բան, սավ կացեք այսինքն, բայց մեկ բանը գա որ նորեն կյանքիս մեջ չեմ մոռանալ, վերջին checkpoint-ը որ կառավարություններ Գարավարգան զինվորը գեցուցին, սին ասի վերջին checkpoint-ն ասկե վերջ տերորիստներն է եւ շոֆերը որ մեզի գասներ որ ասավ եթե գեցնեն հարցնեն ուր գերտակ կոր մեզ եք Հայաստան գերտակ կոր ոսեք կեսապ գերտակ կոր Սուրիայի մեջ մնան դուրս չեն կելներ որ երգինեն վերջին զինվորը որ գեցուց Գարավարգան ասանք թուրը բացավ Սավ արապերենով հարցուց ուր գերտակ կոր, ասին կեսապ գերտակ կոր արապերենով, ասան գրա, մեկեն հայրենի հարցուց սավ Հայաստան գերտակ կոր, յալլա, կացեք, այսինքն վերջին checkpoint-ը որ աս տերորիստներուն թեմ կգրվեին որ հայ գարն է չնորեն։ Մինչև այն ասիջան գրնամ ցույց տալ որ հայերը ինչքան չանկրին եւ բանրին որ Սուրիա լավ մնա։ Wow. And the person you said who saw your passport saw you Armenian, that was a government checkpoint? Yeah. Okay. And then did you get stopped at all by the terrorists? Yeah. And was the driver Armenian too? Yeah. Yeah. Ատոնց հետ համացայնված էր կամ չեմ դերքանի Ինձ համար քիչ ման նորմալ չէ որ այդքան checkpoint-ները անցանք եւ ոչ մեկը չի գեցուց վստահ եմ իրեն կճանչնան ստան իր մեծ դրամալ գարնեն վերջը որ չեն գեցներ կանցնեն գորամեն And had you been to Turkey before you drove through to get to Armenia? Սուրիայեն գիտես Հալեբը Թուրքիան սահմանին մոտ է մեքենայով Թուրքիա անցանք Թուրքիային Վրաստան եւ Վրաստանն Հայաստան Was that your first time in Turkey? Right. Okay. Did you feel anything like emotionally to be back in like the Turkish did you see any areas or Ինձի քիչ շատ աստեց որ գիտեմ որ հայկական հողերու վրա եմ բայց միշտ կտեսնեի եւ Թուրքիա շատ քեշ մեզ համար քեշ ամենգա որ ուր որ նայես թրկական թրոշակը գա
Եվ ոչ թե բզդիգասան, շատ մեծ դրոշակներ, ամեն լերներում վրա, ամեն հողի վրա մեծ դրոշակները դրել են։ Ինչ որ գարդեմ մասն իմ գարձիկովս երևակայելովս, որ մասնավոր գնեն, որբեսի ոնդեն օրմը հայմը աստին է կեշսկա, ան աստիջան այսինքն։ Հասան գազեմ հայկական, հին հայկական հողերեն անցանք։ Wow. And it was your first time in Armenia too? Այ։ Okay. And how long did you live there? Sorry, you said. Դաս ամիսեն մեկ դարի մնացել։ Yeah. Կանի ադեմ եղավ Լիբանան եւ Հորդանան կացի մեկ կեսերու ամիսով, որպես զվիցերիական վիզային թիմում անեմ բանանեմ, բայց մնացած ժամանակը Հայաստանում։ Okay. And those times you flew to Lebanon and Jordan? Այո։ 2013-ի վերջին ամիսներն էր Լիբանան կացինք, որպես թիմում անենք վիզայի եւ շատ մեծ waiting list կար, որպես միան թիմում անելու։ Ոտեմ մարդոց հետ խոսեցանք, ասին լուծումը ինչ է, կանի մենք ոչ չենք ապրիլ, Հայաստանեն եկել կանի եթե սուրիացի ես պետք է իր թրացի երգիրներեն վիզան բանն ես թիմումը դաս, չես կնար Հայաստանեն անել։ Ասին ինչ պիտանենք, ասին մենք չենք կնար ամիսներ հոսմնալ եւ Լիբանան շատ սուղ է, այսինքն, ասին ամենալավ լուծումը Հորդանան երթալն է, Ջորդանի։ Ասին ոդեր waiting list չիգա բան, կացին ոդեր, բայց նորեն ռանդևուն որ արինք, միտինգը որ արինք թիմումի համար, մեզի գրեթե 2 ամիս վեճ տվավ։ Wow. Ոստիված 2 ամիս հոն մնացինք, թիմումը արինք, ետ Հայաստան վերադարձանք։ Ետ Հայաստան վերադարձանք, բանը վիզան, բայց բանը Լիբանան ասինք թող բանն են, Լիբանանյան ամբասադի մեջ զույցերական, կան մեզ ավելի թրույն էր Հայաստանեն մեկ են Լիբանան երթալը, կանում ամիս վերջ Փետրվարին վերջերն էր գարձեմ, գամ մարդինը սկիզբը, որ տելեֆոն եկավ, որ վիզան եղած է։ So Լիբանան կացինք վիզաները արինք և երկրորդ օրը հոզվիցերի ասն։ Wow. And that whole time, like when you went to Jordan, you went to Lebanon, did your parents have to go there too from Syria or just you went? Libanon, այո։ Libanon եկան կանի կացինքն էսին պետք է ընդանիքը լման հոսելա, 3 եղբայր չպավեր, so իրենք ալ եկան, բայց իրենց նպատակը միան մեզի համար էր, իրենք վեճ հետ Սուրիա վերադարձան։ Մենք Սիրիա հասանք, եւ իրենք վերջը մեզի միացան, 2 ամիս վերջ մեզի միացան։ Okay. And what did they say about all the time they stayed in Syria? Did things get worse? Or? Yeah. Did they stay for your dad's business or? Այո եւ ոչ, քանի բաբաս քսեր որ դուրս ելեմ ինչն եմ այսինքն այդ բանով էր, ինքը կորձոն է, դունոն է, բան։ Բայց հոն եղած ադենին այսեն մամաս կբագնե քիշերներ եղած է որ վալիզները բադրաստ բարգած են քանի անգամ որ մոդ էին գսեն որ գալի քիշերը մեկն արդնան փախինք այսինքն կմտնան բան եւ շատ աղդոտ խամը խաղցան չէ որ իրենք շատ մոդ էին քրիստոնեական տարերը մեծ օպալորներ դրին սպիքերներ դրին speakers, մեծ սպիքերներ դրին եւ սպիքերի մեջ են գորան որ բիտքան ցեզի մորտենք, բիտքան ցեզի սպանենք, աղոտներ դրին ad իսլամական իրենց աղոտները, այսեն գուզեն որ քրիստոնյաներուն հոդերեն դուրս անել, փախցնել այսինքն։ Wow. And that was I guess all in Arabic there over the speaker. Wow. And obviously that wasn't the government, right? No, it was the terrorist group. Wow. I almost interrupted your questions. I was going to say in the months that you did live in Armenia,
If you didn't have like the application for Switzerland going, do you think you could have lived your life in Armenia? Did you like it, or what was it? Ես Հայաստան շատ սիրեցի, այսինքն իբր ինձ համար ավար կանի մտնորորդ լավ էր եւ ստայեմ դուք Հայաստան եղած եք եւ տեսած եք դե մտնորորդի ինչ ճոխ եւ ինչ աշխուժ մտնորորդ է այսինքն բայց այն ադեմվանե գսե եւ ինչեւ մա գսեմ Հայաստան միդաբիսն է հոն 0-ին չես կնալ սկսել քանի շատ դժվար է հոն 0-ին սկսելը Ափսոս, այսինքն եթե այնտեղ վիճակը լավ անշուշտ հոնգում մնայի իմ հայրենիքս է yani օդարություն չէ ինձ համար երկրորդ տունս է բայց ինձ համար իբր երդասարդ 17 տարեկան եղբայրս այնադեն 24 տարեկան ներադան դժվար է հոնդեր 0-ին սկսելը Մարդիկ երին հաճոյցան, ինձ համար շատ մեծ հարկանք ունի իրենց, ով որ հոմ մնաց եւ հաճոյցան, բայց ուրիշ բանն ալ գար որ ես չէ որ միտքս դրած էի ժամակորձություն ունեմ, գիտեի որ հոս է դեղած, զվիցերիա է դեղած. Yeah. So then when you finally came to Switzerland, you got the visa, what did it feel like finally getting to come? Անգլերեն գսենք dream come true. Yeah. Անանգ է, այսեն գրեթե 3 տարի կսպասեի գորել, ոչ թե սպասել, այսինքն կարմա ամիսեն գլագամ, կալ տարի գլանո, կալ շապատ կուկասկոր, գզանքեն ոստեն, կալ շապատ հոսես, գետայի հալև եղած ադեն սկացյամ շուգարեր եմ, կիդեմ հոս բաղ է, հաստ շակետներ կննազ եմ պան, սեմ ուզվիցերիավ դերտամոն պետք է աբրանք արնեմ, անանք գաբրեի գոր, Եվ մեկ ու կես տարի վերջ արդեն քիչ մը բան եղած է, որ բիչել լա, բիշ շունե այլևս որ լա բան, և որ եղավ և հոս եկա ամենա ուրախ օրերես մեկն էր, առաջին օրը որ հոս ասեմ. Wow. And the type of visa did you get? Was it like as a refugee to come or was it a permanent resident? Family visit visa. Family visit, okay. Բայց իրենք գիտեին որ պիտկամ այս նույնիսկ կառավարությունն ակնյանի ոստեի կառավարությունը ապուշ չէ գիտեք որ հա Սուրիան եկողը վիզիտի համար չի կարող ոստա եւ հոս եկանք նե կացինք ինչ որ պետք էր ինք եղավ Okay. Was it a long process? Did you apply for permanent residency or for asylum? Asylum-ի ես թիմեցի, բայց չընդունվեցավ։ So ուրիշ պերմիտով գմնայի գոր, որ շատ իրավունքներ չունեի, այսինքն բանկաշիվ բանալ, մինչև տելեֆոն, որ երտամ քիծ կնեմ, որ բան մինչև անոր իրավունք չունեի, ուրիշին աննով վրազեի բան, 6 տարի հետո ավելի զորավոր պերմիմը ստացա, ինչ որ 2 օր առաջ 5 շաբթի օր ստացա պերմիտը, որ ինձ ավելի ազատություն ուտա եւ գնամ ճամփորդել մինչեւ այդ պերմիտով իրավունք չունեի երգիրեն դուրս ելնելու 6 տարի ոչ վականս հրազեմ, ոչ բան եւ ինձ համար 6 տարի Հայաստանն է չվերադառնալը ինձ համար շատ դժվար էր, այսինքն նախավարջ հոստել ընկերներ, որ ունեցա ամեն համար Հայաստան գերտային, ես հոստ նստած եմ դժվար էր։ Բայց 2 օր առաջ իմը այսին անցած 5 շաբթի արդուն ամագը ստացա մեջը պերմիտով, որ Congrats. What type of permit? You don't have to go into all the details if you don't want, but what type of permit is it? It's a work permit. Work permit, okay. And then, again, you don't have to say, but do you know why they denied your asylum application? Well, մենք 3 եղբայր թիմեցինք եւ մեկ adin եղավ, մյուս 2 adin չեղավ, չեմ գիտեր ինչու, այսինքն իմ գարձիկով սկանի մեկ adը արդեն կորձ ուներ, այսին օքեյ ամենի, բայց ես եւ մյուս եղբայրս չունեինք, չընդունվեցավ։ Գարձեմ այդ բաներ, բայց հոս Զվիցերիա մեկ բան գա որ ինչ որ ես սկացեմ, գալիս սխալ եմ,
քեզի ճիշտ բաժարը չեն ասել։ Mm. Ուրիշ բզդիկ բաժարը մեջ շագտնեմ, բայց յետևը ավելի մեծ բաժար կա, որ իրենք չեն ուզել քեզի ասել։ Yeah. And what has it been like getting used to life in Switzerland? Like finding a job, finding a place to live. Did you already speak French or you had to learn? Oh. Սկիզբը շատ դժվար էր։ Այսինքն չես գնար երևակայել ինչքան դժվար էր, երբ որ նոր հասա, ես մարտին հասա եւ իմ դպրոցը սեպտեմբերին սկսի որբեսի լեզու սովորում եւ բան։ Առաջին 6 ամիսը դունեն դուրս կուքային եք վախնայի մեկի հետս խոսի, քանի լեզուն չեմ գիտեր։ Միան մեկ ջամփա սորված էի դեպի լիճ երթալ եւ հոստեղ փողոցը դա որ ամեն ժամացույցները, ատամանտները, բան վիտրիններում մեջն է, երթայի հոնգը դիդեի լիճին կողը գքալեի ետ դուն գտանայի, ամեն օր ասեր։ Առաջին 6 ամիսը ինձ համար ամենադժվար շրջանն է։ Վերջ երբ որ դպրոցը սկսա, գամած կփոխվի, ճիշտ է, դպրոցը ինձ դժվար էր, քանի իմ դարիքից չէին, ինձ մեջ շատ ավելի բզդիկ էին։ Շատ ընկերություն չկրծան էլ մտածելակերպը դարբեր է, բայց մեկ բան կա, որ Աստծո փառք ուտան, որ հոստեի հայ քաղուտը, այսինքն բավական օգնեցին մեզի։ Լա դունի գոմե, լա կորզի գոմե, լա վայ մեկ բանի ուսումի գոմե, դժվարություն ունեի, մարդիկ գիտեմ, մինչև այսօր պետքություն ունենամ գզամքեմ, ամեն սրտով օգնեն, արի մեզի մեր առաջ երթալը շատ արագացուց, այս մարդիկը չլային է, այսինքն մինչև հիմա թե շատ դժվար վիճակի մեջ կլային։ And do you think, like, I don't know, were there a lot of other Syrian Armenians who came to Switzerland? Do you feel like the country accepted a lot? Շատ սուրիահայ չգարմյան ուրիշ ընտանիք մնագա եւ ինչ-որ Ժնևեն դուրս կարծեմ 2 կամ 3 սուրիահայ ընտանիք եկած բայց միան այսինքն ավելի չէ։ Yeah. Do you feel like there's more the Swiss government should do to help like new families who do come or Syrian refugees overall? Գարավարությունը բավական օգնեց սուրիացիներուն այսինքն գարձեմ գնար ավելի օգնել, բայց հոսալ քիչմը շատ ասանք բաներում է շատ խիստ են։ Այսինքն շատ օրենքներ կա եւ թույլ չէ այսինքն թուղթը շուտ ստանալը, օրինակ ես որբեսի զվիցերիական պասպորտ ունենամ, պետք է մինիմում 12 տարի զվիցերիա ապրածելամ, որբեսի վերջ պասպորտին թիմեմ ոչ թե ունենամ։ Գարձեմ անալգա, որ շատ մարդիկ չնդրեցին զվիցերիա, ավելի շվեդ ընդրեցին, հոլանդա ընդրեցին, կանադա ընդրեցին, քանի որ դա շատ ավելի թույլություն կա։ Միակ դարբերությունը զվիցերիա, որ գյանքի բաները, այսինքն կոնդիշնները ավելի եթե կորձ ունենաս եւ բան ունենաս շատ ավելի ապահովություն կա, քան թե ուրիշ երկրներ։ Եվ ադա ամենամեծ փաստ եղավ հիմա կորոնայի ժամանակ, որ գտեսնենք որ երկրներ կա, եթե չաշխատես դրամ չունիս, կորձդ գեցավ bankrupt կներ, հոստեի կառավարությունը անանք էր, հոստեի կառավարությունը ամեն մարդ դունը նստավ 80% ամսական կստանար որ կառավարությունն կորձը վնասվեցավ ու կառավարությունը ամեն տեսակի ցևով գողներ որ եւ գսեմ որ անոր համար հոստը տրախտ է այսինքն ասանք ադեններ գսկաս ինչ տրախտի մեջ գալիս որ ուրիշ տեղը լայինգ մեգա չոկներ իսկ կորոնային առաջ նույնն է ապահովություն կա կորձը գործընծուցիր քեզի կառավարությունը 2 տարի Համը գա որ շոմաժ վսնոստը, 2 տարի քեզի ամսականը տուտա, մինչև ուրիշ կորձ գտնաս։ 2 տարվա մեջ չկդար գետաս սոցիալ հելպի վրա գպանգնես կստորակվիս, քեզի մինիմում տրամ գուտա որ դունդ վճարես եւ գերագուր կնես։ Այսինքն ամեն տեսակի ծևով ապահով ես ոստը, հետ բանը վախ չունիս։
Yeah. Informet pachten mesela. Great. And when you first came, before you knew French and people knew like, oh, you're from Syria, you're Armenian, do you feel like the Swiss people treated you well? Were they welcoming, or what was it like in the beginning? Շատ այսին զվիցերիացիները արդեն իրենք վարժված են, որ հոստեղ շատ օտար կա, շատ մեզիբեր շատ մարդիկ կան ուրիշ երկիրները եւ ամեն տեսակի ցեվով գազམ་ագերբված է հոստեղ։ Այսինքն հոստեի գազམ་ագերբությունը առանց մեկ level հասած է, որ շատ զորավոր է, ամեն ինչի մտածված է, բայց իբր ժողովուրդ Հիմա Ժնևի մեջ իրականությունը ասեմ դժվար է քիչ մը բնիկ զվիցերիացի ծանոթանալ, այդքան որ օդար գա։ Բայց եթե դուրս երթաս Ժնևային դուրս երթաս եւ քյուրերը երթաս բան ժողովուրդը բարի եւ երեսիդ կժբդա փոքր դեսնե բոնժուր գսե պարլույս գսե բան գսե շատ գրտված եւ շնորհքով ժողովուրդ է այսինքն զվիցերիայի ժողովուրդը եւ գողնե այսին բան պետքություն ունի շատ հյումանիտար ժողովուրդ է այսինքն ես մեկ հատ բզդիկ ասոցիացիոնի մեջ էի հայկական որ Հայաստան գողնե Հայաստանը մեղր գբերեն եւ բան Կորձիս տեղը մեկ հատ զվիցերիացի մգա իրեմ խոսեի որ սա հա անանգեն է սա ինձ կանիմը հատպերը սա պահանակ երտամ շուգաներեն մեծ կոմպիներներուն համար վճարեմ Հայաստան պետք ունեցողներուն համար վճարեմ սա քիչ ավելի սուգ ուտամ բայց նպատակը լավ նպատակ է սեն ասանք բաներ կմտածեն չսեմ նոհոն ավելի աժանը հոնդեն երտամ տնեմ անանք ժողովուրդ են այսինքն Yeah, that's nice. And then you talked a little bit about, how you got into the watch. I can't think of the word in English. Watchmaking. Watchmaking. So I don't know if you want to explain like how you've come to really like it, what sort of work you do. Yes, արդեն քիչ ֆորսի Հայաստան ընկերմ ունեի կովկացի ինձ ինքը լավ կապար մտավ որ ամեն ինչ որ ժամակորձության վրա ժամացույցի վրա էջեր գա լավ Facebook, Instagram բան բոլորին նսավ հետևիր զորավոր է դգար է հարուստ մարկա է դգար մարկա է հետևիր սա եւ ժամացույցները դիդե նայր աչքը տոլեցվի սա նայր ինչ մոդելներ կա բան երբ որ հոսե գա Răsի գիշները գալեի երտայի ժամացույցները գտիլեի վիտրինին արչև գգենայի ամեն մեկ վիտրին արչև 5-10 վայրկյան գգենայի մեկ ժամացույցները գտիլեի մինչև որ անգամ դբրոցն էի դեր ուսուցիչը մեկ հատ Rolex թրեր է բայց չէ որ աշակերտներն ալ քիչ մը ամենը ռեֆյուջին եւ բանեն Չեր ուզեր որ Rolex-ը ցույց տալ աշակերտներուն դեմ որ վատ չսկա միշտ կազագովը գկոցեր որ Rolex-ին վրա բայց ես Rolex-ին ոստեղ ձայրը դեսամյան ես բա վերջացավ կովկացի անուշիկ Rolex-ը դրազեք եսավ ասանք շոկ եղավ սավ ես գբահեի որ ինչպես ցուն դեսար ես մեն բաժինը դեսան է քիծա Rolex-է եսավ ասանք Սա ուրդեն է ասկան պանեսի ամեն օր գերտամ 10 վայրկյան Rolex-ին վիտրինը աչև գենամ ժամացույցները գտիդեմ նորմալ է Վերջը կորձի մեջ մտնալը ինչպես որ ասի շատ հայեր օգնեցին մեկ բան որ հոստեղ Frank Muller մարկան գա ինչ որ Seyon հայ է եւ շատ լավ այսին հայրենասեր մարդ է ինքը իր ընտանիքը եւ ճանաչում իրեն եւ ոյ մեկ հայ որ պետքություն ունի եւ ինքը եթե գնան է օգնել գոքնե այսին չի մտածեր ես սկիզբը շատ չարչարեցա որտեղ գտնամ ժամակորձության մեջ իբր աշակերտ դրա զադեն սկուզեի ուսումնել աշակերտ ժամակորձություն բայց նախավարջ վիճակը լավ չէր, երբ որ 2016-ի adեն ժամակորձությունը հատկան լավ չէր, երկու ժամակորձության կորձի մեջ գնախնդրեն առաջ զվիցերիացի, ֆրանսացի, եվրոպացին, վերջը ուրիշ ասկ էր։ Արդեն դեղերը քիչ է, ու դեր անոն գալքան է անգարելի պամներ այսինքն որ մտնամ,
աս մարդուն հետ ավելի քույրիկին հետ խոսեցա, որ ասանք եւ ամեն դեսագի ծևով եւ սկիզբը շատ լավ չէր, քանի կառավարությունն ալ չէր ընդունել որ կոնտրամպան, այսինքն դժվարությունները անցան, բայց բան չեղավ այսինքն շարունակեց սավ չէ բիդլա հույսիդ մի կդրեր բան եւ գրծավնել սկիզբը իբր աշակերտ կացի վերջը 8 ամսվա մեջ բավական սորվեց շատ սորվեցա որ հոդերի բանը այսինքն ինչպես production-ին շեֆը սա որ խոսենք որբեսի քեզի կորձը անեն կանե արդեն production գնես որ բան գնես որ եւ արդեն հիմա 3 տարի եղավ հոմ մեջը աշխատում որ դիպլոմ չունիմ բայց անցյալ տարիներ սկսա իրգունները տասի երտալ որբեսի դիպլոմս ունեմ երկար է 6 տարի է ամեն օր կորձեն վերջ դպրոց պիտերտամն է այսինքն շատ դժվար է բայց պետք է անեմ քանի կարևոր բան է դիպլոմ ունենալը Oh, congratulations on you're working in like the best in the world. Yeah. The diploma is that to finish your high school from Syria or is it something for watchmaking? No, it's for Jamakozichan amare. Oh, okay. Yeah. Jamakozichan diploma super Jamakoz. Okay. Now I want to ask about like the Armenian community in Switzerland, but I don't know, should I miss any? Yeah, no. That's exactly everything you're asking or like I'm about to interrupt to ask it and then you ask it, so it's perfect. Okay, this has been so interesting. So I know we talked about this a little before, but what is the differences between the Armenian community in Switzerland and in Syria? Yeah, I guess just start there. Yeah. Դարբերությունը գնամսել նայած ինչ տեսակի դարբերություն բաներ կա որ շատ դարբեր է բաներ կա որ քիչ մը ինձ գիշեցնե հալեբ ինչպես է միակ դարբերությունը հոս որ բան չի գա ագունքներ չի գա միակ մեկ դեղ է մեկ գոմեն լավ է միս գոմեն լավ չէ գսեմ քանի լավ է որ ամենը իրար հետ են բայց լավ չէ որ բան չի գա competition չի գա Mahaleb incher İran gmasna pangnein, sen մենք ավելի լավ դանենք, մյուսը նո մենք ավելի լավ դանենք, անոր համար ավելի առաջ կերտար, ավելի գարաչանալ։ Հոց աս է այսինքն։ Ես չեմ ասել որ հոց չանք չեններ, ավոր դեսային չանք դնենք, միան այդ դարբերությունը կա, երկու հոց շատ ավելի բաներ սորվեցա, ինչ որ հոնդեր չի գնար սորվիլ, ինչ որ ոչ թե հայ դարբերությունը, հայ մտածելակերպները ինչ որ Սուրիահայ, Լիբանանահայ գմտածե, ինչ որ բարձկահայ գմտածե, ինչպես որ ծեր մոտ բորսահայ գա, հայաստանցին գա եւ ամեն մեկին շատ բաներ սորվեցա։ Քանի ինչ որ ամենք հայերը ամենը նույնն են, մտածելակերպը կփոխվի գորնորեն Ella Suriahai եւ Հայաստանցի մեջ կամ Բարսկահայ Բորսայի մեջ բայց անի նորեն քաոտին անշուչությունը գուտա այսինքն ամեն մեկը իր քեֆը դեսակ մնե իր քեֆը գբերը ֆանգնե եւ նոր եւ դարբեր մտնոլորտ մստացվի Oh, that's nice. Do you notice among like the Swiss Armenians of your generation that their Armenian is not as good, like language is not as good, or the way they feel about being Armenian is different? About the thing, yeah, of course. I think the darpervi, բավական դարբերություն կա, բայց չեմ ասել վատ դարբերություն, բայց գա քանի որ հոս դպրոց կա, բայց միօրյա դպրոց է եւ official դպրոց չէ, ինչ որ քաղուտը գնե, այսինքն professional դպրոց չէ, մեզի բես 5-6 հատ դպրոց կա հայկական ամեն մեկում մեջ 2-3 հազար բան կա, հոս բզդիկ դպրոց մնե 40-45 աշակերտ կա եւ միան բզդիկներն է մեզերու չի գա, այսինքն մեծ ջեներացիոն չի գա, բայց ինձ համար ադի գարձեմ ավելի
իրենց համար ավելի դժվար է հայությունը բահելը, քան թե մենք։ Եվ ով որ գրծել է այդ հայությունը բահել եւ հայերեն խոսիլ եւ մաքուր հայերեն խոսիլ, նույնիսկ մաքուր չէ, լավ նորմալ հայերեն խոսիլ, գարձեմ մեզ մե զորավոր է ինքը։ Քանի ինքը մենք հալեբ ամեն թրություններ ունեինք եւ սորվեցանք, ինքը ամեն դժվարության մեջ գրծել է հայերեն սորվի եւ այդ հայությունը բահելը։ Անշուշտ կան շատեր կան որ չեն խոսիր, ես չեմ այ բաներ, սկիզբը նույնիսկ եկան է ինձ համար քիչ մը բաներ, որ հայերեն ինչպես հայերեն չխոսիր, դեռ չի հասկացած այդ Եվրոպայի բանը լանա, մերկով ամեն հայերեն գխոսի նորմալ է, բայց վերջ երբ որ քաոթի մեջ մտա եւ տեսա վիճակի ինչպես է եւ բան, ասեմ բրավո այդ անձերուն որ հայերեն սորվեցան եւ չեմ այ բաներ անոնց որ հայերեն չեն խոսիր, քանի դժվար է վիճակը. I have a follow-up. Two things. One, what do you think makes it hard to not preserve all these things as well as they did in Syria, for example? Is it really just the numbers that Syria you had so many more Armenians, or what else is it? Is it the idea that people are more secular in Europe? What do you think makes it that way, that it's harder to preserve this in Switzerland, for example? Okay. Կարմը բաժար կա, մեկ այո թիվը շատ գաստ է, երկու մենք Սուրիա գնամսել քիչ մը ստիպված էինք նորեն մենք մեր մեջ մնալ, քանի մեր կով երիտասարդ աղջիկ մը չենք ցիկեր, անգարելի էր որ քյուրեն եկած իսլամին հետ դուրս ելե երթա ընկերություններ չգարանոր համար հայերը միշտ իրար մեջ, բայց հոս ամենը նույն մտածելակերպն է վերի վարով քրիստոնեան բանը եւ երրորդ ամենամեծ բաժարը որ դարբերություն կա զորավոր դբրոց չլալը եւ աղմուկներ չլալը քանի որ նույնիսկ դունը հայերեն խոսիս հայերեն սովիսպան դբրոցը եւ աղմուկը լալը ամենակարևորն է որ հայությունը բահի քանի դբրոց դերտա ստիպված է հայ ընկերներ ունենալ հայ շրջանակ ունենալ հայերեն սովիլ նույնալ աղմուկը դերտա հայ ընկերներուն դեսնե մարզանքն են իրար տենիս խաղան ֆուտբոլ խաղան բասկետ խաղան եւ անան մերքով անանգեր մենք անան ընկերություններ ունեցած ենք հոստել ուշադրություն ունի հայ ընկերմ ունի բզգուտեն զանոթացել է դա մինչեւ հիմա նույն ընկերն է ես հալե բանամ չէր ես բզդիգյաց ադենս ընկերներս տարբերեին նոր ջեմարան կացինը ընկերներս տարբերեին ջեմարանին վերջին դարներ ընկերներս տարբերեին քանի շատ մարդիկ կա քիչ մասոր եմ գերություն գնես կվերջանա մույսին հետ գնաս մինչև որ իրական ընկերները գտնած հոսնո միան ինքն է ուրիշ չի գա շատ բան չի գա անորամարը սիտիվը գաստե շատ լալը շատ մեծ տարբերություն ունի. Do you feel like in any way I know not that many Syrian Armenians have come, but do you feel in any way that you're like reinvigorating the community and making people want to learn Armenian more or want to, I don't know, maybe it's not as potent because there's not so many of you coming, but have you felt a difference with your arrival? Like, do people act differently? Չեմ գիտեր եթե գնամ ասել որ իրենց ավելի փափակը դվի որպես հայերեն սորին բան քանի ադի իմ վրա ես չեմ գնալն ադի պետք է ծնողներ անեն բայց քաչալերելու գոմե ես եկած օրես մինչև այսօր կփորձեմ եւ միշտ կփորձեմ երիտասարդներուն բերել միացնել եւ քան հայ քաոթի մեջ մտնան աշխատին գազմագերբեն ընեն ելեն չեմ ասել որ չեն գար չեմ ասել որ չի գան բայց եղածին ամենամատ քիչ է շատ ավելի գնան կան դժվար է գիտեմ հիմա իրենց համար
Փոխանակ հայն է դիելը ստիպված լա երթա աշխատի ինքը իր բզգուչան զվիցերիացի ընկեր ունի, որ նորմալ է ամեն մեկ անց եւ բզգուչան ընկերը, որ իրեն վստահ է անոր է դիելը։ Իսկ աշխուժություն բերելը չեմ գիտեր եթե ես գնամ որնել կամ ոչ, բայց իմ նպատակս հիմա չէ անուշ գիշես երբ որ եկար հոստեղ ֆեստիվալ գար եւ կացել էինք բան սանտրազ էինք հայկական գերագույններ գծախենք որպան բանը UIS գա Union Armenian the Swiss ատ գազམ་ագերության մեջ եմ եւ իմ նպատակս ատ գազམ་ագերության մեջ ոչ թե միան ադանք էվենտներ գազམ་ագերելը այո կարևոր է բայց իմ նպատակս ավելի երդասարտությունը իրար մոտ բերելը հայ երդասարտները իրար հետ ընկերանան հայ դրակ աղջիկները իրար հետ միանան իրար հետ դուրս ելնեն իրար հետ ամուսնանան մինչև այսին որբեսի այդ հայությունը մնա քանի հետ ամեն մեկը օքեյ ընկերությունը մորցիր եթե երթա չեմ ասել որ վատ բան է բայց եթե երթա օդարի հետ ամուսնանա բան գա եւ ես նորեն չեմ այ բաներ վիճակը դժվար է եւ ստիպված չես հայ հետ սիրարվիս ես վաղ դեսնես օդարի հետ սիրարվիմ եւ ամուսնանամ դարբեր է բայց ինչու հայինց կեն եւ օդարին հետ անգայսին վերջով մենք մեր ազգը պետք է շարունակենք եթե շարունակենք եւ իրար հետ չլանք հոստեն չեմ դեր 50 տարի վերջ մեր թիվը շատ ավելի քիչ կդլա եւ շատ ավելի դգար ազգ կդլա ինձ համար շատ կարևոր բան է եւ միշտ կխոսեմ հոստեմ մարդուց հետ խոսեմ ասեմ իմ ամենամեծ վախս վայեմ բզիկներս հայերեն չխոսին կամ հայ չմեզնան ամենամեծ վախս է եւ անի է որ ինձ ուժ գուտա որ շարունակեմ եւ գրծածից չափ բաներ գազམ་ագերեմ եւ անեմ Do you think you want to raise your kids in Syria or in Switzerland or would you want to like growing up in Syria but then seeing Switzerland where maybe somewhere else completely different but do you think you would want to raise your kids in Switzerland? Անշուշտ, այսինքն ես հոսեմ հոսպիտալներն եւ գուզեմ հոսպիտալներ, բայց միշտ չեմ դեր այն գտեսնես սխալ գլամ, բայց ես միշտ գսեմ գալի եթե Սուրիա լայնք աս հոգը չի ունենար։ Այսինքն շատ ավելի թյուրին բիդելար ինձ համար բզիկներս օրինակ աբակային հայ բահելը կամ հայերեն սորվեցնելը շատ ad hoc biçun նայ կան գիտեի դիզնին հայկական դպրոց պերտան հայկական ագում դե ինչպես որ մենք ինչպես որ ծնող կես բայց ոստեղ հոգ ավելի է այսինքն նայած իր դպրոցը բան մեկ հոգ ավելի գա որ պետք է հայ մեծնես եւ շատ դժվար գործ է ծուրին չէ անոր համար գալցեմ եթե Սուրիա լայ շատ ավելի ծուրին գնա բայց գուզեմ հոսնեզման So yeah, I was going to ask if you would ever go back to Syria, either to live or to visit. Վիզիտի համար եթե հանդարտի այո, անպայման, բայց ապրելու համար ոչ, ափսոս ոչ, քանի այլևս հիմա 24 տարեկան եմ, կորձս հոս եղավ, աս կորձը սորվեցա, Սուրիա երտամ չեմ դեր, 30 տարեկանից, 35 տարեկանից ետ զերոյենը սկսիմ բամը որ ետ նոր բիտ սորվիմ, կանի կիդեմ ժամակորդությունը հոն չկալեր, այսին Սուրիայի մեջ ժամակորդություն չկալեր, ափսոս ոչ, հոսքը մնա. What do you think Syria has lost, and particularly what has the Armenian community lost since the war, and do you think it can go back to something similar? Իմ գազիկոս հայկական կաղոտը, որ ինչ-որ գործնցուց ատմեց թիվը և երբ որ ատմեց թիվը գործնցնես ապակային ինչ-որ գարելի բիդլար չլար կանի 10 հոգին եթե 2 հոգին շատ լավ պամը բիդանեին կաղոտին համար հիմա ուրիշ դեղ են և ուրիշ դեղ են որ և ադի վնաս է Սուրիայի Եվ ոչ թե միան հայկական քաոտիկ համար, ընդանուր Սուրիայի համար,
Քանի չմոռնանք նորեն շատ հայեր կան, որ Սուրիայի համար շատ մեծ լավ բաներ ըրած են։ Նայած ամենաառաջին ջեներալը, որ եղած է Սուրիայի մեջ, որ սուրիական բանակը ինքը կազմակերպած է, հայ էր։ Այսինքն հայերը շատ մեծ բաներ տված են Սուրիայի եւ ատե այո, շատ մեծ վնաս է Սուրիայի համար։ Քաղուտը առաջվա պես կդառնա, ես հույս ունեմ, որ այո, կդառնա, բայց շատ երկար պիտի։ Քանի երբ որ 120,000-ն 8,000-ի գիշնեգոր թիվը այդ 8,000-ը այդ կոնե 50,000-ն էլ երկար ժամանակ կդեպի։ Սերունդներ կդասնի, որ այդ առաջվա պես դառնա, բայց կդառնա։ I only have one last question, and it might turn into a couple, but it was just, what would justice look like to you for Syria? So it's like so much has changed, and yeah, do you think there should be justice efforts? What would those look like? No, agardem at nüt alev spiçimi dazvi kani yergu gomen alvenasեցին ամեն ընտանիք Սուրիայի մեջ գնամսել 99% ընտանիքները ամեն մեկ ընտանիք վնաս ունեցավ ամենալավ լուծումը պետք է վերջնական գեցնել եւ այդ երկիրը շինելուն է եւ մորնալ այլ դժվար է շատ դժվար է որ եղբայր գործունեությունը ծնող գործունեությունը մեկը կակեզի է մորցիր այդ սկսիր շատ դժվար է բայց գամ բիդ մորնաս եւ աբակային լավ բիդլա գամ բիչի մորնաս եւ ասանք բիչ շարնագի ժողովրդին ցերկն այլևս So sorry, you don't think there should be like what about like any trials like against any of the terrorist groups or like I don't know anything like that like no. Yeah, եթե փաստված բաներ կան, այո, բայց հիմա բادرացմի ժամանակ Եգորալ փաստը ասինչա ասան գրերա, ինչա ես չեմ սերորնյան terrorist, ամեն դեսագի մարդ լա զինվորական, բարձ մարդ, civilian, ամեն մարդ լավությունը լավ եւ քեշությունը լավ։ So չես կնար լման ժողովրդին Տաթաստան դանել եւ մեկ-մեկսել ամեն մեկի ինչ լավ։ Անորոմար իմ գարձիկովս պետք է ամեն ինչ գնա եւ աշխատին այդ երկիրը զորացնելու համար։ Քանի շատ զորավոր երկիր մտածած էր Սուրիա, որ բարգելու դակ չէր, որ ամեն ինչ ինքը գարտադրեր, մեգումը պետքություն չուներ եւ ամենալավ երկիրներն, ամենաաբահով երկիրները մեկը եղած էր։ Ես գիշեմ բանի գերտայինք, բարահանտեսի գերտայինք, բանի գերտայինք, արդվա ժամ 3-ին 4-ին էդերնից երդասարդ աղջիկներ փողոցը գկալեինք, գերտայինք բանեն վեջ, կեֆեն վեջ, արդվա 4-5-ին գերտայինք նախաջա շնելու։ Այսեն ադանք աբահով էր և զնողները հոգ չէին ուներ, կիդեին, որ իրենց աղջիկները կամ իրենց զավակները ընգերներով են, պրոբլեմ չի գա։ Բայց հիմա բادرացմի շրջանին աշխարհի ամենավատ երկրները մեկը դարձավ։ Yeah, that was very interesting. I just have one quick last question. I guess it's kind of two. Now in Switzerland, are your friends mostly in the Armenian community or also others? And what do you want for yourself in your future in Switzerland? Yes, մեծամասնություն ընկերներս այո հայ են քաղաքեն են, քանի շատ արիտ չունեցա օդաներ, այսինքն որտեբրոցը կացի ինչպես որ մենք շատ ավելի բզդիկ էին, ունիմ ընկերներ օդար ֆրանսացի, զվիցերիացի, իտալացի, կրոատցի, ունիմ ընկերներ, բայց այն ընկերները, որ գվստահիմ իրենց, որ բանգնեմ հայ են, ամենը հայ են, քանի հայկական քաղաքի մեջ բանը։ Ինչ որ գուզեմ ինձի համար հոստել, նորմալ յանքը, որ ընտանիք ունենամ, հայկական ընտանիք ունենամ, հայկական քաղաքը շարունակվի եւ ասած չնորի մեգաս ինչ որ
ամեն օր գաշխարին կոր չի գենա, քանի երբ որ անի գենա ընտանիքը պիտի գենա, հայկական ընտանիքը պիտի գենա, հայությունը պիտի գենա եւ լեզուն պիտի գործի։ Ինձ համար ամենակարևոր բաներն են խոսելալուց մեջ։ Wow. I don't have any more questions. Anush, do you have any? Ravi, this was so powerful. The last thing I wanted to ask you is just like, well, first of all, you're so wise, like for your age, and so I don't know, it's energizing to like hear people care so much about being Armenian, and especially in a place where they're going to need your energy to keep it going. So that's great. And I just wanted to ask if you have anything else to add. Is there anything that you said you wanted to say that you didn't say? Anything that you want to add to what you said? Otherwise, I have no other questions. Ես իմ գազիկով ասին արդեն բավական ասին շատ բան չմնացելու, բայց ան չեմներ, ան հիմա ցեզի համար գսեմ որ կդեք փորձեք ավելի մարդիկ գտնալ մեզի պես Սուրիա հայեր որ շատ բաներ անցան, շատ բաներ սորվեցան եւ գնան ադի ծեր հետ գիսել եւ ոչ թե միան ծեր հետ ուր որն որ լա ամերիկա կամ շվեդ կամ կանադա կամ բան ինչ որ Սուրիա սորված են թող բերեն եւ գիսեն հոդեի կաուտներն հետ որբեսի կաուտը չեմ ասել որ զարգացած չէ բայց ավելի զորանա քանի զորավոր կաուտեգ ու կամքոր գազմագերված կաուտեգ ու կամքոր եւ ով որ at experience ունի թող գիսե ուր որն է միան եւ ցեզի շատ մերսի գսեմ որ աս կորձը գնեք կոր ես բացի նայեցա ինտերնետ գարտացի շատ լավ կորձ երազնիդ եւ Սուրիայում ցայնը պետք է ամեն դեղ հասցվի քանի շատ բանություններ կա որ պետք է լսվի